խնդիրներ կան, կան խնդիրներ տրանսպորտի հետ կապված, որ միջև մի քաղաքացիները հին մեքենաներով նորերը կան, բայց չեն հերիքում, հին մեքենաներով են նորից երթևեկում։ Այդ սուբվենցիոն ծրագրերի նպատակը հարմարության մասին եմ ուզում հարցնել ձեզ, հետևողական լինում եք, կան աշխատանքներ տարվում է, որպեսզի մարզերից, քաղաքներից եկած սուբվենցիոն ծրագրերը որն է նպատակը հարմար, որը չէ վերջացնում։ Շնորհակալություն, առաջի հարցի մասով կհասկանանք համայնքը ինչ է արել, ինչ վերաբերում է սուբվենցիաներին, նախ Գյումրիում բավական լավ ցուցանիշներ ունենք, բավական շատ ծրագրեր են իրականացվել, մենք մոտ 7-6 միլիարդ 18 թվականից Գյումրիում սուբվենցիոն ծրագրեր են իրականացվել, որի մոտավոր կեսը կառավարության մասնաբաժինն է, և սա շատ մեծ թիվ է, մենք նույնիսկ ունենք մարզեր, որոնք այդ ցուցանիշը չունեն ամբողջ մարզի կտրվածքով, միայն այդքան Գյումրիում է իրականացվել։ Ինչ վերաբերում է արևային կայաների ծրագրին և տրանսպորտի հետ կապված, մենք նախորդ տարի տրանսպորտի ծրագիր ունեցանք, որը այս տարի կարծես շարունակում են, և եթե ես ճիշտ եմ հիշում, պարոն Խաչատրյանը լիս կոգնի, 20 ավտոբուսի ծրագիր ունենք այս տարի, որոնցից 10-ը կարծես էլեկտրական, նման հայտ ունեինք, իսկ արևային կայաների հայտը չենք հաստատել։ Արևային կան, դուք 800 միլիոն, եթե ճիշտ եմ հիշում, շեշտ այդքան կավա դուք համայնքի մասնաբաժին եք ասում, ծրագրի արժեքը 1.7 միլիարդ էր, մենք այդտեղ խնդիրներ ենք տեսել իր ինքնարժեքի, առաջնահերթության և այլնի հետ կապված, և ծրագիրը վերադարձրել ենք լրացուցիչ քննարկման։ Շնորհակալություն։ Վիլեն Գաբրելյան, հաջորդ հարցի համար, համեցեք։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Հարցս տալիս եմ ոչ միայն ազգային ժողովի պատգամավոր, պարոն վարչապետ, այլ նաեւպես, ինչպես նաև որպես Բաքվում ծնված մարդ, որի ընտանիքը կյանքի իրավունքի զրկման սպառնալիքով բռնագաղթվել է, արգարժան պարոն վարչապետ, օրերս Երևանում տեղի ունեցել մի քանի հասարակական կազմակերպությունների կողմից, որոնք որ զբաղվում են փախստականների իրավունքների բարձրաձայման և պաշտպանության համաժողով տեղի ունեցել, ադրբեջանական ագրեսիայի հին և նոր փախստականները անցյալը ներկան և ապագան խորագրով, որի ընթացքում ընդունվել է հռչակագիր, որով բարձրաձայնվում է 100 հազարավոր հայ փախստականների իրավունքները։ Նրանք մասնավորապես հայտարարել են, որ փախստականները և բռնի տեղահանվածները մի շարք միջազգային պայմանագրերի համաձայն կամավոր վերադարձ իրավունք ունեն իրենց հայրենիք, կամ հայրենիքի այն հատված, որում հնարավոր է ապահովել նրանց ֆիզիկական անվտանգությունը, քաղաքական և քաղաքացիական իրավունքները, ինչպես նաև բարձրաձայնել են իրենց այլ ոտնահարված իրավունքների և սոցիալական խնդիրների մասին։ Ինձ հետաքրքրում է առաջինը, Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը բարձրաձայնված խնդիրների մասին, և երկրորդը, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն մարդկանց ոտնահարված իրավունքների մասով արդյոք նախատեսում է որևէ ինստիտուցիոնալ մոտեցում ցուցաբերել, որպեսզի տվյալ մարդկանց իրավունքները բարձրաձայնվեն միջազգային ացիաններում։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Գաբրելյան հարցի համար, նախ ասեմ, որ հռչակագրի բովանդակությանը ծանոթացել եմ և պիտի արձանագրեմ, որ բարձրացրած հարցերի առնվազն մեծ մասը լեգիտիմ են, ճնշող մեծ ամասնությունը, և պիտի նաև ընդունեմ, ընտեղ մի շարք հարցադրումներ կան, որոնք վերաբերվում են փախստականների թեմայով պետության քաղաքականությանը, և ընդունում եմ նաև, որ այդտեղ կան հարցեր, չնայած պետք է ընդունեմ, ասեմ նաև, որ գիտեք, որ մենք մեր կառավարությունը փախստականների իրավունքների պաշտպանության հարցում որոշակի նաև ըստ էության լուրջ որոշումներ է կայացրել 2019 թվականին, մենք ադրբեջանից փախստական դարձած քաղաքացիներին բնակարանային ապահովման ծրագիր իրականացրեցինք, որը, եթե չեմ սխալվում, նաև շարունակվում է իրականացումը, բայց ընդհանուր առմամբ, որ կան ինստիտուցիոնալ խնդիրներ, ես համաձայն եմ, և գուցե ճիշտ կլինի
որ մենք առաջկա մի աշխատանքային հանդիպում կազմակերպենք եւ ավելի մանրամասն քննարկենք այդ հարցը։ Այս պահին կարող եմ ասել, որ բարձրացած հարցերը լեգիտիմ են եւ այո, մենք գիտենք, որ այդ պրոբլեմը կա, մենք Հայաստանում կան Բաքվի ջարդերի, Սումգայիթի ջարդերի հետևանքով փախստական դարձած Ադրբեջանի տարածքում տեղի ունեցած այլ գործողությունների հետևանքով փախստական դարձած, գիտենք, որ նաև Լեռնային Ղարաբաղի եւ Ղարաբաղից եւ նրանց շրջակա տարածքներից փախստականների խնդիրը կա, որը արձանագրված է նաև նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակոմ հայտարարության մեջ։ Ես տեղյակ եմ նաև, որ համաժողովում ներկայացված են եղել նաև Նախճևանահայության ներկայացուցիչները, եւ իրականում կարծում եմ, որ հարցը բավականին ծավալուն է եւ նաեւ լրացուցիչ ուսումնասիրության կարիք ունի, եւ կարծում եմ նաեւ ոչ մի բան չի խանգարում, եթե այդպիսի հետաքրքրություն լինի, նաեւ ոչ միայն դուք, այլև գուցե հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ գուցե մի աշխատանքային քննարկում կազմակերպենք, որտեղ ավելի հասկանալի լինի ինձ համար, թե ակնկալիքները պետությունից, կառավարությունից ինչպիսին են, և մենք քննարկենք, թե որ ակնկալիքներն են, որ իրոք կառավարության գործունեության դաշտում են, և որ ակնկալիքներն են, որ հենց հասարակական կազմակերպությունների կամ համաժողովի կառավարման տիրույթում պետք է գտնվի։ Համաձայն եք արձագանքի համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, միանշանակ ձեր այդ համամիտ եմ, այդ խնդիրները կան եւ այդ խնդիրները լեգիտիմ են։ Ըստ երևույթի Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս տարիների ընթացքում հիմնականում, կարելի ասել, զբաղվել են այդ մարդկանց հումանիտար սոցիալական հարցերով, բայց այս հարցերը միայն հումանիտար սոցիալական չէ, այդտեղ կա նաեւ քաղաքական կոնտեքստ, քաղաքացական կոնտեքստ իրավունքների տեսանկյունից։ Եվ շատ շնորհակալ կլինեմ, եթե ձեր բարձրաձայնած գաղափարը աշխատանքային խմբի, որտեղ միանշանակ նաև լուրջ ուսումնասիրության ստեղ տեղ կա, կազմակերպեք, և կարծում եմ համաժողովի ներկայացուցիչներն են, ըստ այն տրամաբանության, որը ընդունվել է հայտարարությունը, միայն ուրախ կլինեմ։ Շատ լավ, այո, իհարկե, այդտեղ իրավունքների պաշտպանության հարց իհարկե կա։ Ես ուզում եմ հիշեցնել նաև, որ 2020 թվականի նոյեմբերին Եռակոմ հայտարարության 7-րդ կետում, եթե հիշողությունս չի դավաճանում, արձանագրված է Լեռնային Ղարաբաղ և հարակից տարածքներ փախստականների վերադարձի իրավունքը ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի Հովանու ներքո։ Բայց նաև մենք տեսնում ենք, որ մեր հայրենակիցների այդ իրավունքը մինչև օրս իրականացված չի, որը թղթի վրա արձանագրված է, ավելին տեսնում ենք, որ հայաթափված որոշ գյուղեր Ադրբեջանի կողմից բնակեցվում են ադրբեջանցիներով, և ըստ էության նաև այդ տարածքների հայ բնակության ունեզրկման գործընթաց է տեղի ունենում, ինչը պետք է վերլուծվի, և էլի եմ ասում, պետք է մենք հստակ կարողանանք տարանջատել, թե որ հարցերն են, որ կառավարության սպասարկման տիրույթում պետք է լինեն, և որ հարցերն են, որ այդ ոլորտի հասարակական կազմակերպությունները իրեն կամ համաժողովը ինքը իր կազմակերպական միջոցներով պետք է զբաղվի, իհարկե չբացառելով նաև Հայաստանի Հանրապետության կառավարության որոշակի աջակցությունը։ Հաջորդ հարցի համար Սարգիս Խանդանյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, վերջին ամիսների ընթացքում կառավարության հետ հարց ու պատասխանի այս նիստերի ընթացքում մենք մի շարք հարցերի ենք անդրադարձել մեր երկրի շուրջ տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ, որոնք առավել ընթացիկ են կամ կոնկրետ դրվագներին են վերաբերվում կամ ավելի շատ մարտավարական քայլերին են առնչվել։ Ես չգիտեմ, թե որքանով է հարց ու պատասխանի այս ֆորմատը հարմար իմ հարցադրման համար, բայց կցանկանայի ներկայացնեիք Հայաստանի շուրջ և ընդհանրապես մեր տարածաշրջանում
ռազմավարական իրադրության, իրադրության ռազմավարական ձեր գնահատականը։ Հարցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Խանդանյան, հարցի համար։ Եթե մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրությունը գնահատելու լինենք, նախ պիտի արձանագրենք, իհարկե, որ միջազգային իրադրությունը ռազմավարական ուղիղ ազդեցություն ունի մեր տարածաշրջանում ռազմավարական իրադրության գնահատականի վրա, և նաև պիտի ասենք, որ մեր տարածաշրջանում տեղի ունեցած իրադարձությունները նաև որոշակի ազդեցություն են ունեցել միջազգային իրադրության հետագա զարգացման վրա։ Իսկ ռազմավարական գնահատական, եթե կարճ ձևակերպել ունենք, կարող ենք ասել, որ մեր տարածաշրջանում անվտանգության և կայունության համակարգերը դեֆորմացվել են կամ դեֆորմացված են կամ դեֆորմացվում են, ինչը նշանակում է, որ մենք առերեսվում ենք լրացուցիչ անվտանգային մարտահրավերների, այսինքն այն համակարգը, որը ի սկզբանե պիտի ապահովեր անվտանգությունը և կայունությունը մեր տարածաշրջանում, այդ հանգամանքը ակնհայտորեն չի գործում բավարար արդյունավետությամբ։ Եվ այս առումով իհարկե մեր ռազմավարական խնդիրն է այդ դեֆորմացիայի արդյունքում առաջացած մարտահրավերները կառավարել կամ այդ դեֆորմացիայի բերած անհարթությունները հարթել, բայց ինչ մեթոդներով և ինչ ձևերով է դա հնարավոր անել, կարող է լինել վարկած կամ առաջարկ կամ մոտեցում, որ պետք է նոր կոմպոնենտներ ավելացնել այդ անվտանգային ընդհանուր ճարտարապետությանը, ինչը մոտեցում է, բայց փաստ չէ, որ դրանով ինքնին ռազմավարական անվտանգությունը կապահովի, որովհետև նոր կոմպոնենտները կարող են իհարկե որոշ գոյություն ունեցող ռիսկեր կառավարել, իսկ բայց մյուս կողմից կարող են նաև իրենց հերթին նոր ռիսկեր առաջացնել։ Եվ ռազմավարական առումով, եթե հարց տանք մենք, թե ինչն է կամ ով է, որ կարող է ապահովել կամ երաշխավորել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պատասխանը միանշանակ է, որ անվտանգությունը կարող է ապահովել համապարփակ խաղաղությունը, որովհետև սա շատ կարևոր է, որովհետև մենք պետք է արձանագրենք հարցը ինքնին, թե ով է, որ կարող է ապահովել, ինքնին սխալ է, որովհետև եթե ապահովողը ով է, ինչ-որ մեկն է, դա նշանակում է անվտանգային սպառնալիքը իրականում մեծ է, և այդ անվտանգային սպառնալիքը, եթե նույնիսկ կառավարվում է, կառավարվում է ժամանակավորապես։ Խորքային ռազմավարական առումով անվտանգություն կարող է ապահովել խաղաղությունը։ Հիմա հաջորդ հարց, արդյոք իրատեսական է խաղաղությունը կամ հնարավոր է խաղաղությունը։ Այո, իհարկե խաղաղությունը հնարավոր է, բայց նաև պիտի հնարավոր լինի ավելի դետալացված արձանագրել, թե ինչպես է հնարավոր խաղաղությունը։ Պրոբլեմն այն է, որ այստեղ կա երկու կոմպոնենտ։ Առաջինը քաղաքական կամք խաղաղություն հասնելու համար, և երկրորդը խաղաղության հասնելու պարամետրերի մանրամասները։ Ակնհայտ է, որ մենք խաղաղության հասնելու քաղաքական կամք ունենք, այստեղ խնդիրը հետևյալն է, թե ինչքանով մեզ կհաջողվի բանակցային գործընթացի արդյունքում ձևավորել խաղաղության այնպիսի պարամետրեր, որոնք կարող են ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար, որովհետև այո, կա տարբերակ, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր լինի այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի են Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար,
կարող են լինել պարամետրեր, որ խաղաղությունը իրատեսորեն հնարավոր է այն պարամետրերով, որոնք սկզբունքորեն ընդունելի չեն Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Եվ հետեւաբար մեր խնդիրն է կարողանալ իրատեսությունը ընդունելիությունը եւ հարցի հետ կապված էմոցիաները եւ էմոցիոնալ ֆոնը հնարավորինս բալանսավորել եւ հնարավորինս մոտեցնել իրար եւ բերել նույն հարթության եւ նույն դաշտի վրա։ Ինչքանով դա հնարավոր կլինի, ես չեմ կարող ասել, բայց որ մենք ամեն ինչ կանենք, որ դա տեղի ունենա, դա ես միանշանակ կարող եմ ասել, եւ ես երբ որ ասում եմ մենք, ես տվյալ դեպքում նաեւ խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ խոսում եմ որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ, որը նաեւ խորհրդանում ունի մեծամասնություն։ Համեցեք արձագանքի համար, պարոն Խան։ Դուք նշեցիք, որ մեր տարածաշրջանում իրադրության վրա ազդել է միջազգային իրավիճակը, իրադրությունը եւ նաեւ հակառակը, եւ ցավոք միջազգային իրադրությունը շարունակում է անկայուն մնալ եւ որ ամենավատն է անորոշ մնալ։ Արդյոք այս անկայունության եւ անորոշության պայմաններում այն ինչ որ մենք անում ենք եւ այնքան որքան որ մենք անում ենք բավարար է եւ որոշակի հույսերն է շնչում է, որ մենք կհասնենք խաղաղանգրվան։ Նո, գիտեք, արդյոք մենք բավարար չափով ջանքեր գործադրում ենք, դա այնքան պայմանական բան է, որ քան դեռ մենք չունենք, այսպես ասած, տևական խաղաղություն, այդ նշանակում է, որ ինչ-որ մեկը բավարար չափով ջանքեր չի գործադրում։ Ով այդ ինչ-որ մեկը, այդ ուրիշ հարց է, և մենք էլ պիտի փորձենք բավարար չափով ջանքեր գործադրել կամ մեր ջանքերը մեծացնել։ Ինչ վերաբերվում է անորոշություններին, այո, գլոբալ անորոշությունների ժամանակաշրջանում ենք ապրում, բայց մեր անորոշությունները դրանից դառնում են կրկնակի։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս արձանագրումով ընդհանրապես, ճիշտ է, այս ամբյոնից մի քանի անգամ ասել եմ, որ մենք ըստ էության ականապատ դաշտի միջով ենք քայլում, բայց նաև պիտի արձանագրենք, որ ինչքան քայլում ենք այդ ականապատ դաշտի միջոցով, այնքան ականները ավելի խտանում են, և սա մեզնից պահանջում է լրացուցիչ ջանքեր, լրացուցիչ շրջակայություններով թողունակության հետ է կապված, և նշեմ նաև, որ իմ ունեցած տեղեկություններով 11 հանցակետից աշխատում է 5-ը, և 4 ռենգեն սարքավորումներից 2-ն է աշխատում, և դրա պատճառով բեռնատարները չեն կարողանում առաջ շարժվել, գյուղացիները և տնտեսվարողները շատ մեծ վնասներ են կրում։ Նշեմ նաև, որ ամիսներ առաջ այդ խնդիրը նորից եղել է, և խնդիրը շատ արագ և օպերատիվ լուծումներ է պահանջում։ Մենք այդ ամեն ինչից պետք է դասեր քաղեինք և այսօր թույլ չտայինք, որ այնտեղ տեղի ունենար այն ամենը, ինչ այսօր տեղի է ունենում, և հազարավոր մեր տնտեսվարողներ սննկացման եզրին են կանգնած։ Նշեմ նաև, որ ոչ միայն գյուղ մթերքով բեռնված մեքենաներն են այնտեղ, այլ նաև հեղուկ գազով բեռնատարները, որոնք որ մեր հանրապետություն ներկրում են հեղուկ գազ, և իմ տեղեկություններով դրա պատճառով այսօր հեղուկ գազի դիֆիցիտ է առաջացել Հայաստանի Հանրապետությունում, և 100 դրամից արդեն հեղուկ գազը այս պահի դրությամբ դարել է 220 դրամ և գնալով ավելանում է և դեֆիցիտ է առաջանում։ Ես պարզաբանումներ եմ պահանջում ձեզանից, և նաև նշեմ, որ մեր այնտեղի ներկայացուցիչը մաքսային, որ կա, պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկի, որ նմանատիպ դեպքերում արագ արձագանքի և նման խնդիրներ, եթե առաջանալ, շատ արագ լուծվեն։ Հարցինքը պատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Պարոն Դանդյան, ուզում եմ
Հիշեցնել, որ ինքը Հայաստանի էկոնոմիկայի նախարարն է, ոչ Վրաստանի, ոչ Ռուսաստանի, որտեղ Լարսի անցակետի մասին է, չէ՞, պահանջը իրեն ներկայացրեցիք դրա համար։ Համեցեք։ Պարոն Դանելյան, շնորհակալություն հարցի համար։ Այո, գիտեք, որ որոշակի դժվարություններ ժամանակ առ ժամանակ առաջանում են Լարսի անցակետում, բայց պետք է հիշեցնեմ ձեզ, որ մի տարի առաջ Լարսի անցակետում ամեն ուղղության վրա 3 ճանապարհ կար, իսկ հիմա 11 ճանապարհ կա, կարծեմ, և դա մեր համատեղ աշխատանքի արդյունքն է, մեր և Ռուսաստանի Դաշնության, մեր գործընկերների համատեղ աշխատանքի և սերտ աշխատանքի, ես կասեմ, որի արդյունքում հնարավոր եղավ բավականին կարճ ժամանակահատվածում գործընկերների հետ աշխատանքի արդյունքում էապես ընդլայնել թողունակությունը։ Պետք է ձեզ նշեմ, որ եթե դուք լինեք Լարսի անցակետում, կարող եք նաև հասկանալ, թե ինչքան դժվար է այդտեղ մեծացնել անցուղիները, որովհետև ինքը կիրճը ընդհանրապես նեղ է և լրացուցիչ ինժեներական հնարքներ են, այսպես ասած, անհրաժեշտ, որպեսզի հնարավոր լինի դա անել։ Մենք մի 1 տարվա ընթացքում ավելացրել ենք 2-րդ բաքսազերծման զոնան մի քանի 100 մեքենայով, էապես շատացրել ենք անցուղիների քանակը և միջինով կարող եմ ասել, որ այսօր մենք ունենք անհամեմատ ավելի բարենպաստ վիճակ, քան 1 տարի առաջ, երբ մեր մոտ 20-30 օրով էին մեքենաները կանգնում։ Ես չեմ ասում, որ ես գոհ եմ այսօրվա վիճակից, բնականաբար ոչ, մեր նպատակն է այնպես անել, որ Հայաստանը լոգիստիկ առումով շատ լավ կապված լինի աշխարհի հետ։ Այսօր մենք գտնվում ենք լոգիստիկ ինդեքսում մոտավորապես 92-րդ տեղում, և դա վատ ցուցանիշ է, և այդպիսի ցուցանիշով բնականաբար հնարավոր չի լավ տնտեսություն, լավ արդյունաբերություն կառուցել, և դրա համար դուք գիտեք, որ մենք ունենք բազմաթիվ նախագծեր չոր նավահանգիստ և այլն և այլն, ենթակառուցվածքային բազմաթիվ ծրագրեր, բայց այսօր վիճակը պետք է ասեմ, որ արդեն շտկված է, և օրական մոտ 250-300 հայկական բեռնատար անցնում է, այն դեպքում, երբ որ սովորաբար մենք մոտ 200 մեքենա ենք այդ անցակետով անցկացնում, և հերթը կարելի ասել հալվում է, մենք հույս ունենք, որ մինչև շաբաթվա վերջ հերթը կվերանա։ Խնդրեմ, պարոն Դանելյան, համեցեք։ Պարոն Արշակյան, ձեր տրամաբանության, որ շարժվեք, կառավարության ընդհանրապես պետք է հարց չտանք, բայց համենայն դեպս, պարոն Քերոբյան, նախ եթե պետք է լինում, այդ անցակետով 500 բեռնատար էլ անցնում, խնդիրը դրանում չի, խնդիրը նրանում է, որ ժամանակ առ ժամանակ խնդիրներ են առաջանում, և կարելի ասած գրեթե այդ անցակետը փակվում է, մի քանի տասնյակ բեռնատարներ են անցնում, այնինչ ցանկության դեպքում հնարավոր է այդ մի քանի տասնյակը մի քանի 100 բեռնատար ընդհանուր միջև 500, և ես նաև շեշտեմ, որ այդ հերթերով պայմանավորված վրացական բեռնատարները նաև վրացական պատրուլն է տեղեկացնում, այդ խնդիրների պատճառով իրենց բեռնատարներն են անցկացնում, և մեր բեռնատարները այնտեղ կանգնած վիճակում են մնում, և սա տնտեսության համար շատ լուրջ մարտահրավեր է, դուք ասում եք հալվում է հերթերը, բայց նաև նշեմ ձեզ, որ այդ հերթերում բազմաթիվ հազարավոր մեր գյուղացիների քրտնքով վաստակած ապրանքն է փչանում, որը որ չեն կարող վերականգնել։ Ես նշեմ, որ դա միլիոնավոր դրամների վնասներ են կրում, և մարդիկ տնտեսվարողները, հատկապես գյուղացիները չեն կարող դրատակից դուրս գալ, տենց հեշտ տասելով չի։ Մի քիչ խտացնում եք գույները, որովհետև գյուղմթերքը դեռ չի հասել, և այս տարի Ջերմոսներում այդքան էլ գյուղացիներ չեն, դրանք խոշոր ինստիտուցիոնալ ներդրողներ են, որոնք որոշակի, այսինքն իրենք տարեկան իրենց շրջանառության մեջ նաև ներդնում են որոշակի վնասներ, և դա նաև ապահովագրում են։ Էլի պետք է կրկնեմ, այսօր մեքենաները կանգնում են ոչ ավել քան 5-6 օր, իսկ դա նորմալ ժամանակատես է, և ենթադրվում է, որ ցանկացած բեռ արտահանող դա այդպիսի ռիսկի բան չափաբաժին դնում է իր բեռնափոխադրման մեջ, և էլի եմ գրկնում, մենք էապես լավացրել ենք, և էլի աշխատում ենք նաև զուգահեռ ուղղությունները
աշխատացնելու ուղղությամբ, որոշ ուղղություններ աշխատում են, որոշները ևս կաշխատեն, կարծում եմ, որ մենք այս տարի էապես ավելի լավ վիճակ ունենք, քան անցած տարի, բայց պետք է հիշեցնեմ ձեզ, որ այս խնդիրը 30 տարվա խնդիր է, և այնպես չի, որ այս խնդիրը առաջացել է այսօր։ Անդանալյան, չէի ուզում բռնան այդ ձեր հարցի իրավունքի վրա, ամենևին, խնդրում եմ ինձ սխալ չհասկանաք, ընդամենը ուզում եմ ասել, որ Լարսը Վրաստանի և Ռուսաստանի սահմանի վրա է, և էկոնոմիկայի նախարարն ուղղակի պահանջ է ուղղել է Հայաստանի վերաբերյալ դիողվի, էլի, ընդամենը դա է ասում, Թադևոս Ավետիսյան, ամեցեք։ Կառավարության 2021-26 թվականի ծրագրում Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման առանցքային պայմաններից մեկը այդ դրված նպատակի վերաբերում է տարածաշրջանի ապաշրջափակումը։ Բազմաթիվ անգամներ այս մասին խոսել ենք, որ այն ինչ որ մենք ունենք այս մեր տարածաշրջանում և այն միտումները, որ կան Թուրքիա և Ադրբեջանի կողմից, դրանք ոչ թե դասական իմաստով ապաշրջափակման մասին կամ ինտեգրման, տնտեսական ինտեգրման մասին է, այլ ընդամենը պարզ քողարկված նաև գործիքներով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը փափուկ ուժի միջոցով բռնազավթելու կամ այսպես ներխուժելու հիմնական միտումները պարունակում։ Հիմա, երբ որ դա խոսում էինք ամիսներ առաջ, կապ հաստարկ հետևյալն էր, որ տեսեք, առաջընթաց կա, օդային ճանապարհը բացվեց Հայաստանի համար, տեսեք ինչքան բեռներ, խոսքով տնտեսական օգուտներ էր հաշվարկվում և տենց տարբեր գույնի երազներ։ Հիմա փաստացի, ինչ ա ստացվում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխան պետություն, ընդամենը մի հուշարձան ենք կառուցում, որը շատ տեղին է և նույնիսկ ուշացած, և Նեմեսիսի հուշարձանի կառուցումը փաստորեն ժամեր հետո դառնում է Թուրքիայի կողմից, այսպես ասենք, այդ բացած օդային ճանապարհի կամ պատկերավոր ասած այդ մեզ տրված իրենց այդ բարեգութության այսպես օղակը փակվում է, և դրա մասին իրենք շատ պարզ ասում են։ Հիմա հարցը հետևյալն է, այսինքն մենք այս տնտեսական թվացյալ ինտեգրման կամ ապաշրջափակման քողիտակ կամ այդ նպատակով ինչ գին ենք վճարում, ինքնիշխանությունը մեր, թե այլ գին, ինչն ենք զիջում, որ զարգանանք չակերտավոր։ Հարցում էր ու վաստներողություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք կողմից։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, հարցի համար, և շատ հետաքրքիր էր, որ խմբակցության անդամներից երկուսի հարցերը ըստ էության շարունակում են մեկը մյուսին, և ես այս հարցի ի պատասխան կառաջարկեմ հետևյալը, որ ոչ թե մենք այս փուլում, այս հարցին ի պատասխան լինենք հարց ու պատասխանի ռեժիմում, այլ լինենք իրար հետ մտածելու ռեժիմում։ Տեսեք, օրինակ, ես էլի ուզում եմ վերադառնամ հետևյալին, ինչի մասին մենք խոսել ենք։ Ես ուզում եմ վերադառնամ հայրենասիրության մեր մոդելին և խոսեմ այդ ընդհանուր համատեքստի մասին։ Հիմա մի դեպքում ասում ենք շատ նեղ ատեղը, չենք կարողանում ապրանքներ արտահանել, և այդ անցակետերը բացվում են, փակվում են և այլն, և այդպես շարունակ, և այնպես չի, որ տարբեր ուղություններով մեր գնալ գալու վրա արցանները չեն ազդում։ Օրինակ, հարց, մենք առերեսվում ենք, թե այդ հարաբերությունների վրա, ասենք, օրինակ, ժամանակին Գարեգին Նժդեհի արցանի տեղադրումը ինչ ազդեցություն է ունեցել։ Ես ուզում եմ հիշեցնել կամ տեղեկացնել, որ այդտեղ մենք լուրջ պրոբլեմներ ունեցել ենք և շարունակում ենք ունենալ։ Եվ այնպես չի, որ միայն արևմտյան ուղությամբ է, ուղությունից ենք մենք արձանների հետ կապված հարցեր ստանում։
Բայց ես ուրիշ մի բանի մասին եմ ուզում մտածել։ Ես նոր խոսում եմ ռազմավարական ընտրության մասին։ Եվ մենք պետք է հասկանանք, որ մենք ռազմավարական ընտրության առաջ ենք կանգնած, եւ այդ ռազմավարական ընտրությունը հնարավոր չէ առանց սոցիալ հոգեբանական ոլորտում առերեսվելու եւ ռեֆլեքսիայի ենթարկվելու։ Դուք ասում եք, օրինակ, ուշացած էր այդ արցանը, ես հարց եմ տալիս, իսկ օրինակ, եթե նման արցան Հայաստանի Հանրապետությունում չլինի, չլիներ, ասենք դրանից ուզում եմ հասկանալ, եկեք երկու սյուն անենք, ինչը կտուժեր և ինչ կշահեինք մենք, բայց ես ուզում եմ ուրիշ բան, նաև այդ արցանի աղմուկի հետ կապված ես փորձեցի հասկանալ պատմությունը, իրականում ինչու է այդ արցան տեղադրվել։ Այդ արցան տեղադրվել է մի պարս պատճառով, երբ որ այդ թեման սեղանից սեղան գնացել է, բոլորը մտածել են այդ նախաձեռնությունները եղել են 2020 թվի դեկտեմբերից 2021 թվի ապրիլի շրջանում, բոլորը մտածել են, որ այս դավաճանության, այս ընդհանուր տրամաբանության մեջ մի ոպե, բա որ մենք չհամաձայնվենք, մեզ կասեն, հա, դուք դավաճանեք։ Դուք դավաճանեք եւ մենք բոլորս ըստ էության առաջնորդվում ենք մի տրամաբանության մեջ։ Այնպես անենք, որ մենք մեզ հանկարծ չասեն, որ մենք դավաճանենք, բայց մենք իրականում մեր երկրի պետական եւ ազգային շահերը դավաճանում ենք անընդհատ։ Բայց ոչ մեկ այդ վերնագրի տակ չկարևորը, որ մենք ալիբի ունենանք, որ մենք դավաճանություն չենք արել, բայց որ խորքային ռազմավարական դավաճանություն ենք անում, մենք ես չասցի, դուք կամ մենք։ Դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Եվ այստեղ ես ուզում եմ, որ մենք այս արձանագրումները անենք։ Այո, կա պրոբլեմ, բայց այդ պրոբլեմը ում պրոբլեմն է, կներեք։ Այդ պրոբլեմը մեր պրոբլեմն է։ Մեր պրոբլեմն է։ Նրանք, ովքեր մեր ճանապարհները փակում են, նրանք ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չունեն։ Նրանց պրոբլեմը կամ եթե ունեն, այդ պրոբլեմները այդքան խորը չեն։ Եվ մենք պետք է այս ամեն ինչի մասին կարողանանք ի վերջո խոսել։ Եվ ես ուրախ եմ, որ գոնե մենք կառավարության 2021-2026 թվականների ծրագրի քննարկման ժամանակ, այդ թվում ձեր շնորհիվ, մենք այնուամենայնիվ որոշակիորեն այդ խոսակցության մեջ կարողացանք մտնել, և կարծում եմ շատ կարևոր քննարկում ունեցանք, և ձեր հարցն էլ հնարավորություն է տալիս, որ շարունակենք այդ քննարկում։ Խնդրեմ արձագանք։ Տեսեք, խնդիրը հետևյալում է, շատ պարզ։ Եթե մենք ասում ենք տնտեսության զարգացման, այո, կարևորը այս ուղղությունը, և մենք այս ուղղությամբ պետք է մեր ջանքը դնենք, շատ լավ, բայց ի սկզբանե չեղած բանի վրա, երբ որ կառուցում ես քո տեսլականը, լավ իմանալով, որ դա այդպես չի, ցավոք սրտի այդպես չի, հիմա մեր հարևանը Շվեդիան չի ցավոք սրտի, ոչ էլ Դանիան, այսինքն Շվեդիան, հիմա այսպիսի պարագայում, երբ որ մենք խոսում ենք, արդյոք այս արձանը օգնեց մեր տեսլականի զարգացման, թե վնասեց, ես լավ չեմ հասկանում ինքնիշխան պետության տեսանկյունից։ Այսինքն, եթե այդպես ենք մտածում, եթե մենք անընդհատ պիտի զիջենք, որ ինչ-որ տնտեսական օգուտներ ենթադրաբար ստանանք, թե չէ, այսպիսի պարագայում ստացվում է հետևյալը, Քեմալ Փաշայի արձանը կառուցենք, թող ասենք օրինակ Թուրքիան մեզ տա արտոնյալ առևտրային ռեժիմ։ Այդպես չի լինում, եթե նույնիսկ ենթադրաբար այդպես էլ լիներ, մենք վստահ գիտենք, չէ, որ այսօր կտա և ավելի կխորացնի, ասենք, կախվածությունը, որ ճիշտ ժամանակին և ավելի մեծ ուժով մեզ վնաս հասցնի։ Սա է եղել մեր պատմությունը, ցավոք սրտի այդպես է։ Այսինքն այդ սին հույսերը, արեստացին ինչ-որ այդ գաղափարները և այլն, որոնք առավելապես կարծում եմ քաղաքական, նեղ քաղաքական շահադրտվածություն ունեն, դրանք որևէ կերպ մեր ազգային շահերից ելնելով, մեր երկրի զարգացման ներողություն ավարտում եմ, զարգացման շահերից ելնելով, որևէ կերպ չեն կարող հեռանկար լինել։ Այսինքն մենք զիջենք ինքնիշխանություն, զիջենք մեր ազգային շահը, որ ինչ անենք, որ կարճաժամկետ ենթադրենք Թուրքիայից 2 կոպեկ ապրանք բերենք ու ասենք մի քանի կոպեկի մի քանի մարդ շահույթ ստանա կամ գերշահույթ։ Սա չի կարող լինել զարգացման օրակարգ։ Իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, շատ կարևոր, բայց
այդ կարևոր հարցի մեջ կա մի կարևոր կոմպոնենտ։ Վախենանք մենք Շվեդիայի ու Ֆինլանդիայի պատմությունը այդքան էլ լավ չգիտենք։ Որտեղ մենք հիմա այսօր նայում ենք քարտեզին, ասում ենք այն բանի նման Շվեդիա ու Ֆինլանդիա։ Մենք ես անկեղծ ասեմ, ես էլ լավ չգիտեմ Շվեդիայի եւ չէ, շատ լավ։ Ես էլ Շվեդիայի ու հարգելիս շատ լավ։ Մի ռոպե։ Էլ եմ ասում, այ երկու ռեժիմ կա։ Հիմա դուք ընդեղից եք գոռում, ես տեղից, կամ դուք ընդեղից ասում եք, ես լսում եմ, ես էլ ընդեղից եմ ասում, դուք եք, շնորհակալ եմ, ձեզ չէր վերաբերվում։ Հա, ես կարծում եմ, որ մենք լավ Շվեդիայի, Ֆինլանդիայի, Նորվեգիայի պատմությունը ես էլ չգիտեմ, բայց ես գիտեմ, որ այսօրվա Շվեդիան, Ֆինլանդիայի եւ Նորվեգիայի հարաբերությունը այնպես չի, այնպես չի, որ տենց է եղել։ Առնվազն ինքը նման է եղել շատ մեր տարածաշրջանի հարաբերություններին։ Եվ գիտեմ նաեւ, որ ժամանակին գաղափարել է եղել, ասել են, եկեք այն մոդելը, որը Սկանդինավիայում, եկեք այդ մոդելով փորձեք կիրառեք եւ կարողա ձեր տարածաշրջանային խնդիրներն լուծեք, մենք ասել ենք չէ։ Մենք ասել ենք չէ, եւ ընդ որում բոլորս, ես էլ, դուք էլ, բոլորս համարել ենք, որ ճիշտ ենք ասում, որ ասել ենք չէ։ Հիմա արձանների թեմայով։ Գիտեք, ես հիմա նոր հիշեցի, որ ես նույն այն ժամանակ պատգամավոր էի, եւ երբ որ ես արձանների թեմայով մտածում եմ, ես արձանագրեցի, որ Հայաստան, հա, ու ես հիշում եմ, ինչ առիթով ես դա բան եղավ, Իջևանում աշոտ երկաթ արքայի արձաններ կանգնեցվեն, շատ ուրախացել է, հետո արձանագրեցի, որ լսեք, հլ, մեր երկրում թագավորների արձաններ չկան։ Մեր երկրում նույնիսկ թագավորների, մեր արքաների անունով փողոցները շատ քիչ են, կա Արշակունյաց, տենց ընդհանուր, կա Բագրատունյաց, էլի տենց ընդհանուր։ Ես ձեզ ավելին ասեմ, մենք ինչ արեցինք, կարծեմ Վանո Սիրադեղյանն էր քաղաքապետ, Ամիրյան փողոցը վերանվանեց Վրամշապու արքայի փողոց, իսկ հա, լավ, վստահեք, հա, ես ունեմ ինչ-որ բան, լավ չեմ հիշում, եկեք սենց անենք, լավ, այնուամենայնիվ կար ժամանակ, երբ Ամիրյան փողոցը Երևան քաղաքի անվանվեց Վրամշապու արքայի, այստեղ էլ մի կարևոր թեմա, ես կնեմ, էլի հարց տվողը, ես մի քիչ ավելի կասեմ, ես էլ արձագանքի մեջ ավելի ասեմ, այս վերջերս ընդհանեն նախոր շաբաթ մեր կուսակցությունում քննարկում ունեցանք, եւ ես նրբությունը արձանագրեցի, մեր պատմության մեջ արձանագրված է հստակ, եւ դա ճշմարտությունը, որ հայոց գրերը ստեղծել են Մեսրոպ Մաշտոցը եւ Սահակ Պարթևը, սա բոլոր երեխաները գիտեն, բոլորը առանց, եւ սա ճշմարտությունը, բայց ամբողջ ճշմարտությունը չի։ Այն, որ Վրամշապու արքան հրավիրեց եւ պետության անունից խնդիր դրեց, այդ տենց մի քիչ սենց կողք կա դրվել, ինչու, որովհետեւ դա հայրենասիրության մեր մոդելի մեջ, ովքեր մեզ համար ստեղծում են հայրենասիրության այդ մոդելը, դա ձեռնտու հատված չէր, դրա համար դրա վրա շեշ չի դրվել, որովհետև կային Սահակ Պարթևը եւ կար Մեսրոպ Մաշտոցը, որը ճշմարտությունն է, այդ հարցը դրա մեջ չի, որոնք որոշեցին եւ ստեղծեցին գրել, բայց դա պետական խնդիր է եղել եւ պետության կողմից առաջա, հետո Ամիրյան փողոցը փոխեցինք Վրամշապու արքայի, հետո պարզվեց, որ Երևան քաղաքի կենտրոնի բնակիչները ասում են չհասկացանք, Ես ինչ անուն ենք, Վրամշապոս որն է, հետո էլի այո, փոխվեց Ամիրյան, փոխվեց, ընդ որ Մանհատները էական չեն, էստեղ այդ մոդելի ճնշումն է էական, հասկանում եք, որ մեր մեջ բոլորի ինձնից սկսած, ես որ սենց խոսում եմ, ձեզ թվա թե այդ ինչ-որ դուք ասում եք, ես չեմ հասկանում կամ ընդունում, բայց այդ մոդելը իրա մամլիչով սենց ծռում է և ամեն ինչ դնում է իրա տեղը։
Եվ մենք անընդհատ վճարում ենք դրա համար մեր պետական շահով, որովհետև ասում եք տնտեսություն, էլի առանց տնտեսության հնարավոր չի ոչ մի բան, ոչ մի բան հնարավոր չի, ոչ արտաքին քաղաքականություն, ոչ անվտանգություն, ոչ բանակ, ոչ ազգային, ոչ մի բան հնարավոր չի, ոչ մի բան հնարավոր չի, եւ հետեւաբար այսօր կներեք երկրները պետական շահ ասելով ի՞նչ նկատի ունեն, առաջին հերթին տնտեսական շահը նկատի ունեն, ամբողջ Եվրոպայի հարաբերությունների համակարգը վերափոխվեց հենց տնտեսական շահի տրամաբանության մեջ, մենք Հայաստանի Հանրապետությունը կամ երբեք չի առաջնորդվել կամ հիմնականում չի առաջնորդվել տնտեսական շահով, մենք էմոցիոնալ շահով ենք առաջնորդվել, եւ այո, մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք, բայց ես կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք էմոցիոնալ ժողովրդից վերածվենք պետական ժողովրդի, դա հեշտ ճանապարհ չի, դա շատ բարդ է, ընդ որում ասում եմ, կապ չունի կուսակցական պատկանելությունը, եթե ձեզ թվում է, թե բանից 44-օրյա պատերազմից առաջ, հետո ձեր ու մեր էմոցիաները որևէ ձևով իրանից տարբերվում է, դուք կարող եք տենց մտածել, գուցե դա բան է անում, լրացուցիչ էմոցիա տալիս ընդդիմադիր գործունեության համար, դա էլ է նորմալ, բայց եթե ուզում ենք իրական, ոչ մի ձևով չի տարբերվում, եւ մենք պետք է սրա մասին մտածենք, եւ սա եւ սա անկյունաքարային հարց է, սա խաչմերուկային հարց է, այս խաչմերուկից մենք հիմա ինչ որ մի խաչմերուկի առաջ ինչ որ մի ճանապարհային նշանի տակ կանգնացենք, ո՞նց կշարունակենք, դրանից կախված է մենք պետություն կունենանք թե չենք ունենա, ես որևէ կասկած չունեմ, որ մենք ազգ ունեցել ենք, ունենք եւ հավիտյանս կունենանք, որևէ կասկած չունեմ, ճակատագիրը այնպես է բաշխել մեզ, նոր փախստականների հարցն ենք քննարկում, որ պետք է երկրագունդը չլնի, որ հայ ազգը չլնի, բայց հարց է նա, մենք պետություն կունենանք թե չէ, մենք ժողովուրդ կլինենք թե չէ, մենք ազգ երաշխավորված կլինենք, ժողովուրդ կլինենք թե չէ, այս նշանից աչքը գնանք, ձախքը գնանք ուղիղ թե հետ, այդ դրանից է կախված, ուզում եմ ժողովուրդ եւ ազգ պետությունների հասկացությունների, ինչու եմ երկու տերմին օգտագործում, որովհետև ժողովուրդը սահմանադիր պետական աստեղ սուբյեկտ է, ազգը ազգավոր գոյություն ունի անկախ ամեն ինչից, շնորհակալություն։ Արդյոք Մինասյան հաջորդարձան հրամացեք։ Շատ հետաքրքիր թեմա բացվեց, որը կարծում եմ այս հարցու պատասխանի ռեժիմից շատ ավելի լայն ռեժիմ է ենթադրում, եւ պարոն Փաշինյան, ձեր կողմից տրված հարցադրումներին մեր դասականները վաղուց պատասխանել են, եւ առանց հայրենասիրականեն մոդելի, որը որ ազգը պահել մեր ժողովրդին, եթե այդ մոդելից հրաժարվենք, մենք ուղղակի կվերանանք հիմա, բայց քանի որ այդ մոդելի շրջանակներում խոսք գնաց, տեսեք, կառավարության զեկույցի քննարկման ժամանակ ես ներկայացրեցի 5G-ից բաղկացած ընդհանուր դրույթներով, դեռևս հոկտեմբերի 6-ին 2022 թվականին կառավարության հասցեագրված հարցումը, եւ դուք այստեղից արձագանքեցիք, որ տեղյակ չէիք, անցել է երկու շաբաթ, բայց շարունակում ես հարցումների վերաբերյալ, այդպես էլ գրավոր պատասխան չգալ պատգամավորին, այն դեպքում, երբ որ օրենքով ուղղակի պարտավորություն կա նախատեսված, եւ հետաքրքիրական է, որ ձեր կողմից քիչ առաջ բարձրաձայնվածը հենց վերաբերում են հարցադրումներին, որ դուք որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, որպես կառավարություն, որ ներկայացրել եք ծրագիր, որպես կառավարություն, որ ներկայացրել եք 2021 թվականի զեկույց, կատարել եք հաստատումներ, այդ թվում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի, մեր պետականության հետ կապված, եւ հարցերը շատ պարզ են, հիմա այդ հարցադրումների ներքո ի՞նչն է պատճառը, որ գրավոր պատասխան չեք տալիս, ո՞վ է մեղավորը, արդյոք ձեր կողմից իրականացվել է քննարկում,
պատասխանատու անձինք կան այս մասով, ինչու չեմ պատասխանում այս հարցերին, եւ նորից եմ ասում, ուղիղ հենց առնչվում է նույն հարցերին, որոնք դուք ինքներդ եք հաստատել, բայց որոնք հերքում եք հիմա հետևողականորեն։ Գրավոր ակնկալում եմ, որ այդ պատասխանները կստանանք, որպեսզի մեր քննարկումը լինի ավելի առարկայական։ Հարցին կպատասխանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Մինասյան հարցի համար եւ ես հաստատում եմ, որ կլինեն գրավոր պատասխաններ, որովհետեւ մեր հարցի պատասխանից հետո ես բնականաբար հետաքրքրվել եմ աշխատակազմից, թե ինչ հարցումներ են, ինչու չենք պատասխանել։ Դա ընդունում եմ, որտեղ դա մեր բացթողումն է։ Մի քիչ էլի տենց երևի քաղաքական իրադրության նրբություններով պայմանավորված եւ տեքստի եւ պատասխանի հետ կապված խնդիրներով գրավոր կպատասխանենք։ Բայց իրականում մեր նախորդ քննարկման ժամանակ ես հենց ձեր բարձրացրած հարցին էի պատասխանում։ Ես ինչու եմ ընդհանրապես անդրադարձել նախորդ մեր քննարկմանը, ես հենց այդպես չեմ ձևակերպել որպես հարց, չեմ պատասխանել, անդրադարձել ինքնորոշմանը եւ անջատում հանուն փրկությանը։ Եվ ես հենց ձեր հարցին եմ պատասխանել, երբ որ ինքնորոշման թեմային եւ անջատում հանուն փրկության թեմային անդրադարձել եմ, ասելով, որ այդ կոնցեպտների իրագործման մեծագույն խոչընդոտը բազային տվյալների հետ մեր ունեցած էմոցիոնալ քաղաքական խնդիրներն են, որովհետև հատկապես 2007 թվականից հետո, մադրիդյան սկզբունքներից հետո, հիշում եք, ասում էին ինքնորոշում նշանակում է ինչ որ մի տեղ ես, որից պետքա զարգացնես ինչ որ մի բան եւ հասնես մի այլ տեղ։ Մենք այդ ինչ որ մի տեղը ոչ էմոցիոնալ, ոչ քաղաքական մակարդակով չենք արձանագրել եւ այսօր էլ ամեն պահի այդ խնդրը կա։ Մենք հենց այդ ձեր ասած կոնցեպտների հետապնդման ճանապարհին որ եկել ենք, բախվել ենք այս խնդրին։ Եվ ես դրա մասին զեկույցում մնացած ելույթում հարցու պատասխանի ժամանակ շատ մանրամասն անդրադարձել եմ։ Բայց չեմ կարող, չնայած ձեր սկիզբը, նախաբանը չէր վերաբերվում հարցին, բայց դրան չեմ կարող չանդրադառնալ։ Ինչ նկատի ունեմ հայրենասիրության մոդել ասելով։ Ես նկատի ունեմ, որ հայրենասիրության այն մոդելը, որը իմն էլ է, իմ մտքում էլ եւ այլն, այդ մոդելը ներմուծված է Հայաստանի Հանրապետություն, հասկանում եք։ Դա Հայաստանի Հանրապետությունում հայ ժողովրդի օրգանական հայ ժողովրդի կողմից ծնված մոդել չի, դա ներմուծված մոդել է։ Եվ կներեք, իմ կարծիքով նույնիսկ դրա ապացույցները կան։ Ես ինչ եմ ասում, ես չեմ ասում հայրենասիրությունը վատ բան է կամ մենք պետք է հրաժարվենք դրանից։ Ես ասում եմ, այն, ինչպես մենք մեր հայրենիքը ընկալում ենք եւ այն, ինչ համարում ենք հայրենասիրություն, դա գիտեք ինչ, երկու ամպլիտուդ է այսօրվա խոսակցության մեջ երևաց։ Աշոտ Երկաթի արձանից Նեմեսիսի արձան, այստեղ է այդ ամպլիտուդը։ Իսկ մենք հարց ենք տվել, լավ, այսքան ամեն ինչ, օրինակ այսքան շատ արտահայտ, իսկ ինչու՞ մեր երկրում նույնիսկ 30 տարվա անկախության ընթացքում ինչի արքաների արձաններ մեր երկրում չկան։ Հարցը չէ, ինչի չկան, ժողովուրդ։ Չէ, որովհետև հայրենասիրության մեր մոդելը պետական չի։ Ինչ ան ներմուծված հայրենասիրության այդ մոդելի առանցքը հայկական պետականությունը չի, իսկ թագավորը արքան առաջին հերթին պետության սիմվոլն է։ Հնարավոր չի պետական մոդել առանց պետական գլխի, առանց արքայի հետ նույնականանալու։ Սա է սախ խնդրը։ Մեր հայրենասիրությունը նրա մասին է, որ մենք չենք կարող անկախ ինքնիշխան պետություն ունենալ։ Հասկանում եք, մեր խորքային հայրենասիրությունը դրա մասին է, որ եթե մենք անկախ ինքնիշխան պետություն չունենանք,
ներողություն։ Մեր հայրենասիրությունը նրա մասին է, որ մենք չենք կարող դա ունենալ։ Որտեղ մենք չենք կարող մեզ պաշտպանել, մեզ պետք է ուրիշները պաշտպանեն, որտեղ մեզ պետք է կոտորեն անընդհատ։ Այդ մոդելը դրա վրա է հիմնված։ Եվ այստեղից է մեր մնացած մտածողությունը, սահմանը բաց լինի, թե փակ լինի։ Ոնց բաց լինի, մեզ ոնց բաց լինի։ Կզավթեն մեր ամբողջ տնտեսությունը։ Բայց մեր տնտեսությունը զավթված է այսօր, թե զավթված չի։ Բայց չբացենք սահմանը, որ չզավթե։ Բայց իմ եզրակայությունը ի՞նչ է։ Մենք պետք այս տարածաշրջանում մենք կամ պետք է լինենք պետություն, կամ պետք է չլինենք պետություն, իսկ պետություն նշանակում է ունենալ բնականոն հարաբերություն միջավայրի հետ, որովհետև Շվեդիայի ու Ֆինլանդիայի օրինակով, օրինակ։ Ստեղ ամբողջ խնդիրը։ Եվ ավելի խորնալ, ես համաձայն եմ ձեզ հետ, որ սա ընդհանրապես հարցից բացվեց պարոն Ավետիսյանի, սա ընդհանրապես հարց ու պատասխանի ռեժիմի քննարկման, սա նույնիսկ կոնֆերանսի և կոնֆերանսների քննարկման թեմա է, բայց պետք է ունենանք այդ քննարկումը։ Ընդ որում դա չպետք է լինի քաղաքական քննարկում, որ ամեն մեկս ամեն նախադասություն ասելիս մտածենք, քանի ձայն կորցրին, քանի ձայն ավելա։ Սա պետք է լինի ուրիշ տիպի քննարկում, որովհետև խոսքը մեր ինքնության ամրացման մասին է, մեզ ընկալելու մասին է։ Եվ քանի դեռ այս հարցը չլուծենք, մենք զոհի կարգավիճակից դուրս չենք գալու։ Մի անգամ թշնամին է մեզ զոհելու, մի անգամ բարեկամն է մեզ զոհելու, մի անգամ չհասկանալով մենք ինքներս ենք մեզ զոհելու, ու տենց անդա զոհի կարգավիճակով ենք մնալու։ Ոչ մեկ ոչ մի բան չի վիճարկում։ Ոչ, ես այս ամբյոնից ասեցի, խոսքը նրա մասին չի, թե մեր իմացած որևէ պատմական բան մեր մասին, տվյալ սխալը, բացարձակապես, խոսքը նրա մասին է, թե մենք դա ինչպես ենք կարդում և ինչպես ենք ընկալում և ինչպես ենք մեկնաբանում։ Համեցեք արձագանք։ Հարցը արձագանք։ Կներեք երկար պատասխան։ Ըստ Փաշինյան, բնականաբար արտահայտված շատ մտքերի հետ համակարծիք չեմ և այո, քննարկման այս ֆորմատը, այդ ֆորմատը չի, որ կարողանանք ծավալել, բայց ուզում եմ հիշեցնել Տիգրան Մեծի, թե Արցան կա, թե Փողոս կա և թե նաև այլ արկաների մենք ունենք։ Տեսեք, երբ որ մենք խոսեցինք կոնկրետ օրինակից եկավ, Նեմեսիսի Արցանի մասով, ու երբ որ Չավուշօղլին, որը գորշ գայլերի խորտանիշն է ցույց տալիս ու հոխորտում է, ըստ էության երիտ թուրքերի կամ ցեղասպանություն գործած թուրքական շարունակությունն է ներկայացնում, դրա պատասխանը հլու հնազանդվելը չէ։ Ավելին ասեմ, եթե մենք որպես ազգ, որպես ժողովուրդ, որը չմոռանանք, որ ցեղասպանության ենք ենթարկվել, և ամբողջ 10 միլիոնից ավելի հայ ժողովրդի միասնական պետականության կերտումն է Հայաստան այսօրվա հանրապետությունը, եթե իհարկե Արևմտյան Հայաստանը լիներ, այս հարցադրումները այսօր պեսպես չէր լինի, այս սրությամբ չէր դրվի։ Բայց այսօր, երբ որ մենք խոսում ենք այս ամբողջի մասին, և դուք նշում եք, որ սահմանադրի մասին, սահմանադիրը Հայաստանի Հանրապետության բնակվող ժողովուրդներ, բայց ի վերջո բովանդակ հայ ժողովրդի անունից է պետականությունը կերտվել, մեր անկախության հռչակագրում սա է ամրագրված։ Ձեր ասացի մեջ, տեսեք, ձեր ասացի մեջ ըստ էության չկա մի բան, որ ասեմ ոչ, ոչ։ Խոսքը նրա մասին չէ, որ ես ձեր ասացից որևէ բան ուզում եմ կամ ջնջեմ, կամ հակազդեմ, կամ ես ասում եմ եկեք ավելացնենք դրան, կամ եկեք ավելի լայն համատեքստի մեջ նայենք, ասում եք Տիգրան Մեծի փողոց կա և Արցան կա, սա այն դեպքն է, որ ասում է բացառությունը հաստատում է օրինաչափությունը, բա մենք 3000 տարվա մեջ մենակ Տիգրան Մեծին ենք ունեցել։ Արշակունյաս դամբարան ունենք, ինչ վիճակում է, այս վերջերս միայն այո աղցքում ունենք մենք Արշակունյաս դամբարան, բայց ես ասում եմ, հիմա մի բան կասեմ, էլի սխալ կմեկնաբանվի, բայց մենք ունենք
արձաններ եւ հուշարձաններ, որոնք ամեն գյուղում կան, ամեն գյուղում։ Բայց մենք թագավորների արձանները մի ձեռի մատների վրա կարանք հաշվենք։ Լավ, սա բացատրություն պետք է ունենա, ինչի այսպես։ Բացատրություն պետք է ունենա։ Մատների վրա կարանք հաշվենք թագավորների անուններով փողոցներ, ում անունով ասես փողոց ունենք։ Հələ մեր փողոցների ցանկը որ մենք նայենք, կներեք մենք Հայաստանում նույնիսկ քրեական հեղինակությունների արձաններ ունենք։ Հայոց թագավորների արձանները մատների վրա կարանք հաշվենք։ Եվ ես ես խոստովանում եմ, ես ինքս էլ դա չեմ նկատել, երբ որ Իջևանում իմ հայրենի մեկ էլ գնացել եմ, մի օր տեսել եմ, արձանա դրած, ասել եմ, ես ում արձաննա, այսինքն Աշոտ Երկաթյար, մեկ էլ ասել եմ, հլը մի րոպե, բայց իսկականից էս Աշոտ Երկաթի առաջին արձաննա Հայաստանի Հանրապետությունում, հետո ասել եմ, բայց մի րոպե, բա այն մյուս թագավորների, բա ենթադրենք Սմբատ թագավորի, Պապ թագավորի, մյուս թագավորների արձաններ ինչի չկա։ Այդ պատճառով, որովհետև հայրենասիրության մեր մոդելը այդանից կողքով անցնում է, հենց տեսնում է, գալիս է պետականությանը, հանդիպում է, աչակաշում կանգնում։ Որովհետև հայրենասիրության մեր մոդելը նրա մասին է, որ մենք պետք է չունենանք պետականություն։ Մենք չպետք է ունենանք կոնկրետ եւ իրական հայրենիք։ Այս մի բանը հաստատ Վանո Սիրադեղյանն է, մեր վիրտուալ հայրենիքի մոդելն է։ Այս հաստատ վիրտուալ հայրենիքի, նախորդ անգամ որ Արագածի ու Արարատի մասին էի ասում, ի՞նչն է այդտեղ։ Ինչու ենք մենք այդքան սիրում, առնվազն Արագածը այդքան չենք սիրում, ինչքան Արարատը, որովհետև նա երազային է, երազանք է, սա կոնկրետ է, որը մեր պատասխանատվության տիրույթում է, որ այնտեղ էկոլոգիական վիճակն էլ է մեր պատասխանատվության, շինարարությանն էլ, ճամփեքինն էլ, ամեն ինչն էլ մեր պատասխանատվության տակ է, մենք պետք է ջանք գործադրենք, որ Արագածը, չէ, չենք հանդում, ես սարքում են ընդհակառակը։ Շնորհակալ եմ, կներեք։ Արմեն Խաչատրյան, ամացիկ։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հայտնի է, որ բազմաթիվ ծրագրեր են իրագործում գյուղական համայնքների կենսագործունեության շարունակականությունը ապահովելու և գյուղերը դատարկումից փրկելու համար, այսպես ասեմ, բայց ամենակարևոր միջոցառումը, որը անհրաժեշտ է հատկապես սահմանամերձ գյուղական համայնքներին, դա բնակարանաշինությունն է։ Ուղղակի տներ չկան, որ մարդիկ բնակվեն, և այս պատճառով գնում են գյուղից, թողնում են գյուղը, գյուղերը դատարկվում են, և ինչպիսի ծրագրեր էլ որ անենք, երբևէ մենք չենք կարող գյուղերի կենսագործունեության շարունակականությունը ապահովենք, եթե գյուղում տուն չի սարքվում, չի կառուցվում։ Ինչ ծրագրեր են իրականացվում այս ուղղությամբ, հատկապես սահմանամերձ գյուղերում, որպեսզի քաղաքացին, գյուղացին ինչպես կարող է մատչելի տարբերակներով պետական աջակցությամբ տուն կառուցել, խնդրում եմ այս հարցը պարզաբանել։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար, հատկապես ինչու, որովհետև մեզ կառավարությունում և թվում է, որ երբ որ մի որոշում կայացնում ենք և կառավարության նիստում և նույնիսկ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում ենք, դա բավարար է, բայց փորձ ցույց է տալիս, որ դա բավարար չէ, և մենք նույն թեմայի մասին պիտի անդադար խոսենք, որ պոտենցիալ շահառուն տեղեկանա դրա մասին։ Այսօր կառավարությունը ինչ ասում, սահմանամերձ համայնքների այն բնակիչները, ովքեր սահմանամերձ գյուղում կկառուցեն բնակարան, պետությունը իրենց տալիս է, այսինքն բանկի միջնորդում է, որպեսզի 16 միլիոն դրամ վարկ ստանա քաղաքացին, բայց և մայր գումարը, և տոկոսները փակում է կառավարությունը։ Այսինքն, բայց ես սահմանամերձ, ես նախորդ անգամ ելույթում նաև ասացի, որ մենք սկզբից այդ ծրագիրը հիշեցես գումարման խորհրդարանի առաջին նիստերից էր, այդ ծրագիրը ընդունել էինք, որից հետո պատգամավոր շատ լավ,
շատ լավ, դուք եք առաջարկել, ավելի լավ որ դուք եք առաջարկել։ Դուք եք առաջարկել, դուք եք առաջարկել, մենք էլ ընդունել ենք եւ հիմա էլ ուզում ենք որ ոնց որ առաջարկել եք որ եւ մենք ընդունել ենք, այսինքն աջակցել եք, հիմա ուզում ենք որ մարդիկ իմանան դրա մասին, որտեվ փորձը ցույց է տալիս որ մարդ չգիտի։ Ենթադրում եմ որ չեն հավատում, որ ենթադրում եմ որ չեն հավատում, ասում եմ ոնց կլինի տենց բան, որ ես գնամ տուն սարքեմ, կառավարությունը ինձ հանի 16 միլիոն տա, այսինքն վարկտա տոկոսներն էլ ինքը փակի։ Բայց իհարկե այնտեղ կան որոշակի սահմանափակումներ, որ մենք ասում ենք տունը պետք է նախագծված լինի, որովհետև մենք չենք ուզում, որ մեր գյուղերը զարգանան նենց ոնց որ միջևիմա, մոտավորապատերով, մոտավորապես տենց այդ, ուզում ենք, որ մի քիչ էլ ջանք գործադրվի, որ նախագիծ իրականացվի, ավելին հիմա մենք, ավելին ասեմ, այդ նույն գյուղում մենք շատ կարևոր ենք համարում, որ դպրոց կառուցենք, և կառուցում ենք դպրոցներ։ Այդ նույն գյուղում մենք կարևոր ենք համարում, որ ամբուլատորիա լինի։ Այդ նույն գյուղում մենք կարևոր ենք համարում, որ ճանապարհը լավ լինի։ Որովհետև մենակ տնով չի, լավ, մարդ տարավ տուն կառուցես, դպրոց չկա, երեխեն գնա դպրոց, մանկապարտեզ չկա, երեխեն գնա մանկապարտեզ, մի հատ առողջական խնդիր ունեցավ, տեղ չեղավ, որ դիմի, ոնց ապրի մարդը։ Եվ այս խնդիրը իմիջիայլոց ծագելա նրանից, եւ որ մենք ուզեցել ենք հասկանալ, երբ որ տեսնում ենք, որ Հայաստանում տասնյակ դատարկ գյուղեր կան, ուզում ենք հասկանալ, լավ, մարդը ինչի՞ չի ապրում։ Հետո երբ որ ուսումնասիրում ես, ասում ես, բայց ոնց ապրի, ոչ դպրոց կա, ոչ մանկապարտեզ կա, ոչ ճանապարհ կա, ոչ էլ առողջապահական ծառայություններին հասանելիություն կա։ Ավելին ասեմ, հետո պարզում ենք, որ մի հատ այդ չկա միջին մակարդակի որևէ առողջական պրոբլեմ ունենալու պարագայում, պետք է հասնի Երևան, հայտնի չի գիշերը որտեղ մնա։ Դրա համար մենք հիմա նաև մարզային առողջապահական կենտրոններն ենք զարգացնում։ Շատ երկար բանավեճ, օրինակ, քննարկում կար մարզային բժշկական կենտրոններում, օրինակ, համակարգչային տոմոգրաֆիա պետքա լինի, թե պետքա չլինի։ Հիմա մենք գնում ենք եւ տեսնում ենք, որ մարզերում այդ առողջապահական ենթակառուցվածքը զարգանում է։ Տավուշի մարզում էի հեմոդիալիզի կենտրոն մասնավորի աջակցությամբ ստեղծվել է։ Բա մարզադպրոց կներեք էլի, բա ոնց է լինի, որ այսինքն Երևանի երեխան կամ բնակիչ պետք է լողավազան գնալու հնարավորություն ունենա, մարզում ապրող պետք է կյանքում լողավազան տեսած չլինի ոչ մի անգամ։ Դրա համար հիմա Վայոց ձորի եւ Տավուշի մարզ կատարած այցերի արդյունքում ես հիմա որոշում եմ կայացրել, որ բոլոր խոշորացված համայնքներում մենք պետքա մարզահամալիրներ կառուցենք մեծերի եւ երիտասարդների համար նախատեսված, որտեղ պարտադիր լինի լողավազան, օրինակ, որտեղ եւ մեծերը գնան ֆիթնեսի եւ մարզական խմբակներ երեխաները պարապեն։ Նկատի ունեմ, այդ էլ է հայրենասիրության մոդելի մեջ։ Ասում ենք, այո, ժողովուրդ սահմանամերձ գյուղերը, ապրեք ժողովուրդ, որը տեղ ապրում ենք, դուք հերոս ժողովուրդ եք, ոտի վրա ձեր կենացը, բայց մարդը պետք է ապրի։ Լավ, պետք է ապրի, չէ, ինչքան կարա պայքարի, պետք է ապրի։ Եվ մեր պրոբլեմն էնա, որ մեր հայրենասիրության մոդելը, որը մերն է, էլի եմ ասում, ոչ մեկ չասի, որ նոր է, նոր եք մտա, թե այո, նոր ենք մտա։ Ոչ մեկ այդ մեր հայրենասիրության մոդելը մեզ ասում է, դու պետք է կռիվ տասարանթատ, բայց չի ասում, որ մի X պայ գալու այդ կետ, որտեղ դու պետք է ուղակի ապրես, ուղակի ապրես։ Եվ ստեղ է այս ֆունդամենտալ պրոբլեմները, որ մի հատ մեծ հայրենիք կունենանք, որտեղ կապրենք։ Բա այս հայրենիքում որևէ մեկը պետք է ապրի, թե չէ։ Տնտեսապես։ Բնակչությամբ, համախառն ներքին արդյունքով և բնակչությամբ, ենթակառուցվածքով, տնտեսությամբ։ Պարոն վարչապետ, թույլ տանք արձագանքի պատգամավորին։ Հա, կներեք։ Հա՞։ Ոչ, տարածքով, որովհետև ես ասել եմ, որ մեր խնդիրն է, հենց զեկույցում էլ եմ ես ասել։ Եվ լավ է, որ այդ ռեպլիկա արեցիք, որ կոնկրետացրինք։ Ոչ, ես ասել եմ, որ Հայաստանի մեր դիրքորոշումը ես է։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Հայաստանի Հանրապետությունը այս ամբյոնից մի շաբաթ առաջ ես դա հայտա, պետք է հայտարարի, որ տարածքային նկարտումներ ոչ միայն չունի, այլև չի ունենալու։
Եվ սա է այն միակ սկզբունքը, որ մեզ շանս կտա պետություն ունենալ։ Հակառակ դեպքում ասում եմ, այսօր լավ խոսակցությունը, հակառակ դեպքում եկեք նայենք 4 կողմից ամեն ինչ անելու են, որ մենք չլնենք, որպես պետություն չլնենք։ Եվ անում են։ Խնդրում եմ, տեղից մի արձագանք, հա, արգելի գործընկեր։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Պարոն վարչապետ, աննախադեպ ծրագիր է, աննախադեպ աջակցություն, 16 միլիոն դրամ սահմանամերձ գյուղում տուն կառուցելու համար, որը տրվում է մեր գյուղացուն և իհարկե ամբողջը վճարում է պետությունը, բայց դրանից մի խնդիր ունենք, իրազեկվածության խնդիր, դուք ճիշտ նկատեցիք, որ մարդիկ իրազեկված չեն, այս պահի դրությամբ, օրինակ ներքին Խնձորեսկում, որտեղ շատ սուղ է բնակարանների հարցը, բայց բնակվողներ, ցանկացողներն են շատ կան, բայց մարդիկ չգիտեն և ամիսներ առաջ փող էին հայթայթում, չգիտեմ այստեղից են 10 միլիոն դրամի չափը, որ կարողանան մի հատ տուն սարքեն մի ընտանիքի համար, կարծում եմ, որ իրազեկման ծրագրերը, իրազեկման մեխանիզմները թույլ են և պետք է այս մասին բոլոր պետական կառավարման մարմինները մարդկանց բացատրեն, ասեն, որպեսզի ծրագիրը արդյունավետ լինի, շնորհակալություն։ Ես ծրագիր ճիշտ ներկայացրեցի, հա, ամբյունից։ Չէ, հիմա, պարոն Խաչատրյան, ես իմ ու ձեր թերացումն է, այդ որովհետև մեր պատգամավորները, այդ թվում մեր գործընկերները, իրանք էլ են, չէ, գնում մարզային հանդիպումների, պարզ ընդհանուր իրավիճակի քննադատության բանի հետ կարելի է դա ասել, որս է ծրագիր կա, գնացեք նայեք, չափազանցի կարող, բայց պետքա իրազեկել, բայց իրականում, պարոն Խաչատրյան, կարա թվա, թե առաջին հատվածում ես ձեր հարցից շեղվեցի, իրականում չշեղվեցի, ես էլ կա, մարդը ասում է, լավ, հա, կտունը կառուցեմ, օքեյ, լավ, պետությունը, մի ոպե, եթե խաղություն չի լինելու, այդ տունը տեղ կառուցեմ, ինչի համար, ինչի համար, բայց էլ եմ ասում, չստացվի, որ ես ես ամբյոնից խաղություն եմ քարոզում առանց մարտահրավերները հասկանալու, բոլոր մարդ, ես ինչի եմ այսօր սենց խոսում, որովհետև մարտահրավերները բոլորիս ակնհայտ է, բոլորիս աչքի առաջ է, այս երկրորդ հատվածն է, որ մենք չենք տեսնում, որ մենք չենք տեսնում, այս խնդիրը, որ պետք է այս երկրորդ հատվածն էլ տեսնել։ Ես ուզում եմ իմ արտահերթ հարցի իրավունքից օգտվել եւ ի շարունակություն այս հարցին պարոն Սամոսյանին հարցուղել, վերջերս Երևանում զբոսնելիս ինձ մոտեցավ մի ընկերության աշխատակից, ըստ էության այդ մասնաճյուղի ղեկավարը, և հարցեր տալիս, թե արդյոք ինչ իրազեկման աշխատանքներ են տարվում նույն այդ համայնքներում արևային պանելների տեղադրման պետական սուբսիդիայի ծրագրերից, և պարոն Սանոսյան, ես նաև ձեզ ձայնային հաղորդագրություն ուղարկեցի, և իհարկե այդ տնտեսվարողին նաև խնդրեցի, որպեսզի իրենք ասոցիացիա գրանցեն, և բոլոր այդ ընկերությունները, որոնք ալտերնատիվ էներգիայով համալրված համակարգեր են տեղադրվում, ալտերնատիվ էներգիայի աղբյուրների, միասնաբար նաև միանան քարոզարշավին պետության, և նույնը հիմա ուզում եմ այդ կոչը ուղղել շինարարներին, որովհետև ահռելի շինարարական աշխատանքների դաշտ է բացվում պետական այս ծրագրերով, և նաև ուզում եմ իրենց, գիտեմ, որ ասոցիացիա ունեն, այդ ասոցիացիայի շրջանակներում նույնպես գնան բնակավայրերը և քարոզ տանեն այս շինարարական ծրագրերի, վարչապետը նաև նշեց, որ նախագծման աշխատանքներն էլ պարտադիր են դիմելու համար, ես ցանկանում եմ ձեզանից լսել, թե որոնք են այդ իրականացվող քայլերը քարոզարշավի, և նաև ձեր մոտեցումը այս հարցի շուրջ։ Խնդրեմ, պարոն Սանոսյան, ամեցեք կենտրոնական ամբյոնի մոտ։ Իհարկե նաև վերաբերվում է Կաթիլային ոռոգմանը, բոլոր այն ծրագրերին, որոնք պետական սուբսիդիա ստանում են տնտեսվարողները, ամեցեք։ Շնորհակալություն հարցի համար, իսկապես կառավարության ծրագրերը բավական շատ են, և ցավոք սրտի արձանագրում ենք, որ այդ ծրագրերի մասին ինֆորմացիան կարծես բավարար չափի չի տարածվում, բայց նույն ծրագրերից մեկն էլ մենք ունենք, մի քիչ առաջ պարոն վարչապետի նշած միտքը, որ շարունակեմ, սահմանամերձ
մենք հիմա ունենք ռենովացիա կոչվող ծրագիրը, երբ որ կառավարությունը աջակցում է, որ մարդիկ իրենց եղած բնակարանները վերանորոգեն, բարեկարգեն, եւ սահմանամերձ համայնքներում ռենովացիայի ծրագրով կառավարությունը ամբողջ վարկային տոկոսները, այսպես ասած, վերցնում է իր վրա, եւ 0% էլի առիթից օգտվելով հնչեցնեմ, որ մեր քաղաքացիները կարողանան դիմել։ Պարոն Արշակյան, կարևոր հարց եք բարձրացնում, մենք հիմնականում փորձում ենք մեր նախարարությունների կայքերով, Facebook-յան էջերով կամ լրատվական տարբեր ընկերություններին հարցազրույցներ տալու միջոցով տեղյակ պահել այդ ծրագրերի մասին։ Ռենովացիայի հետ կապված ծրագրի արդյունքները բավական տեսանելի են, և կարծում ենք հենց այդ գովազդի արդյունքները, երբ որ մենք ակնկալում ենք միջև հունիս ունենալ 1200 շահառու, բայց հիմա 2000-ից ավել արդեն շահառու ունենք, եթե ես ճիշտ եմ հիշում, պարոն Քերոբյանը հուշի, իրենք բյուջեում գումար հատկացրեցին, որպեսզի նաև այդ ծրագրերը համապատասխան ձևով մատուցվեն, գովազդվեն, հասանելի դարձվեն, այնպես որ ձեր առաջարկը ընդունելի է, ինչ որ բան անում ենք, բայց որ բավարար չէ, երբ ծրագրերը ամբողջովին մեր բնակչությանը մանրամասը չի ներկայացվում, ընդունում է։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, մի քանի առաջարկ, որը հենց այդ տնտեսվարողի կողմից հնչեցվեց, իրենք շատ արդյունավետ են համարում մարզպետի և համայնքապետերի այդ հանդիպումը, ըստ էության այստեղ խնդիրը այն է, որ պիտի այդ հանդիպումները կազմակերպվեն ոչ թե մեկ տնտեսվարողի, այլ ասոցիացիայի կամ բաց քննարկման, այսինքն հայտարարված բաց քննարկման արդյունքը, որպեսզի մենք կարողանանք զսպել կոռուպցիոն ռիսկերը։ Երկրորդ բանը, որը նշեցին, ասացին, որ որպես օրինակ տարբեր համայնքներում հենց համայնքապետը իր տան վրա տեղադրել է և դրանով իսկ օրինակ է ծառայել համայնքի մյուս բնակիչներին, կարծում եմ սա հեշտ կոմունիկացվող բան է, մանավանդ որ ձեռնտու ծրագիրը պետական, և իհարկե ինստիտուցիոնալ առումով կարծում եմ արժի այդքան միջոցների մեջ նաև մի փոքր միջոց հատկացնել, պրոֆեսիոնալ PR-ի ընկերություն վարձել, որը հենց այդ ծրագրերը կտանի և տեղ կհասցնի տարբեր ֆորումների, տարբեր հանդիպումների և նոր գործիքակազմի ուղղությամբ, որպեսզի նախարարությունները չծանրաբեռնվեն իրենց, այսինքն Facebook-յան կայքերում հաշվետվությունների փոխարեն, ասենք պետական ծրագրեր PR անեն, կարծում եմ արժի այս գործիքակազմից օգտվել, պարոն Սանոսյան, շնորհակալություն։ Համաձայն եմ ձեր հետ, և այդ նպատակով հենց Էկոնոմիկայի նախարարության բյուջեում նման գումար դրվեց, որպեսզի հավելյալ մասնագիտական և աշխատանքարվի և այլ բնույթի ծրագրերը լուսաբանելու առումով, բայց ձեր մյուս միտքն էլ եմ կիսում, որ գյուղապետի տան վրա դրված արևային կայան անվանենք կամ ջրատաքացուցիչ ամենալավ օրինակն է հաճախ դառնում, որտեղ մենք, չգիտես ինչի, ունենք սովորություն հարևանին նայելու, տեսնելու իր մոտ, երբ որ կստացվի, նոր մենք էլ կիրառենք այդ փորձը, և այնպեսա, որ դա բավական լավ արդյունք է տալիս, բայց նախորդ անգամ ես էլ առիթ ունեցա ազգային ժողովում արևային պանելների և արևային այդ մեթոդով էներգիա արտադրության ծավալների մասին խոսել, որ իսկապես կարծես մենք ճիշտ քաղաքականություն ենք վարում, և դա է բերել նրան, որ 22 թվականին 170%-ով ավավել էլեկտրաէներգիա արտադրվել այս ուղղությամբ, քան 21-ին, և նույնիսկ էներգետիկ ոլորտի մեր գործընկերները նշում են, որ այս ծավալով արագաճը նույնիսկ երբեմն մտահոգիչ է։ Շնորհակալություն, մի քիչ բարդ թեմա է։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, Գեղամ Նազարյան, հաջորդ հարցի համար համեցեք։ Ես ուզում եմ անդրադառնալ Հայաստան-Իրան սահմանի մաքսակետին, իրանահայերի և հենց իրանցի, իրանի քաղաքացիների հետ զրույցների ծնվեց այս հարցը, ուրեմն ավտոմեքենայով Իրանից Հայաստան սահմանը հատելը Իրանի հատվածում տևում է մոտ 1 ժամ, Հայաստանի հատվածում տևում է 3-ից 5 ժամ, մաքսատանը ամբողջովին կեղտի մեջ կորած է, չկա նորմալ զուգարան, այդ զուգարանից իրենց պնդումով անգամ շները չեն օգտվում, այնքան գաղջահոտ է փչում, աշխատակիցները կոպիտ են գրեհիկ,
ընդմիջումով մաքսատունը ինչ որ մի կես ժամ մի ժամ ունի որ աշխատում է ամենակարևորը ավտոմեքենաները մարտատար ավտոմեքենաները մտնում են նույն հերթի մեջ որտեղ մեծ բեռնատարներն են այսպես կոչված ֆուրերը եթե Իրանից Հայաստան մտնող ավտոմեքենան ունի տուգանք որը չի իմացել ինքը ստիպված է լինում մեքենան թողնել կամրջի վրա մոտ 2 կիլոմետր ոտքով անցնել ընտանիքին թողել մեքենայի մեջ եւ եթե հաջողացնի բանկի աշխատակիցը համաձայնվի որ վճարը ընդունի կընդունի վճարը եթե չէ չի վճարի տերմինալ չկա որ տերմինալով վճարի այսպես ամբողջ տարածքը մաքսատան վայրի կատաղած շներ են ուրեմն չկա որևէ նշան բացատրություն հատկապես հայերեն չիմացող մարդկանց համար թե ինչ քայլերի հերթականություն պետք է անեն որ սահմանը նորմալ հատեն սայլակ չկա ապրանքները քարշեն տալի ուսերին կամ մեջքներին դրած նույն ավտոմեքենայի մի շաբաթվա տարբերությամբ նույն փաստաթղթերն են պահանջում փոխանակ բազա ունենան եւ այդ խնդիրը աղբաման չկա, ջուր չկա, ստիպված են լինում կանգնել 5-ից 6 տեղ ու այսպես ես կարդում եմ, ամաչում եմ, ինչ են գրել եւ այս խնդիրը երբեւե ու ոչ մի կերպ չի լուծվում եւ այսպես մի հարց ասում եք կարող է այս ամեն ինչ անում եք որ մենք էլ Հայաստան չգանք ավտոմեքենայով Ում է ողված հարց, պարոն։ Չգիտեմ, պեյկը չկա, ով ան պատասխանի։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք պարոնջուտ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Նազան, այդ խնդիրների մի մասը մենք արձանագրել ենք եւ ես անձամբ եմ արձանագրել, ժամանակին ընդեղ լինելով եւ այդ պատճառը, որ մենք որոշում ենք կայացրել Մեղրիում նոր անցակետ կառուցելու Եվրամիության աջակցությամբ։ Եթե չեմ սխալվում, 28 միլիոն դոլարի ներդրումային ծրագիր ենք իրականացնում, որպեսզի ֆունդամենտալ ձևով լուծենք այդ խնդիրը, որովհետև ես հիմա ուղղակի վստահաբար չեմ ասի, թե մրցույթում հաղթող եղել է թե չէ, բայց որ այդ ծրագիրը կա եւ եթե չեմ սխալվում, շինարարության եղել է Շինարարությունը սկսել է, մեկնարկել է, թե չէ։ Նկատի ունեմ, այդ հարցը ֆունդամենտալ կլուծվի։ Հիմա ինչ ասում եք մնացածի մասին, տեսեք ինչ է փորձ տալիս, որ ասում ենք զուգարանները կառուցվեք, այդ շների հարցը լուծեք, եւ այլն, եւ այլն։ Եվ կարճ ժամանակում ինչ-որ մի բան, ինչ-որ բերվում է կարգի, բայց քանի որ ֆունդամենտալ լուծված չի խնդիրը, չէ, ասենք նույն շները որտեից են գալիս։ Շները գալիս են նորմալ ցանկապատի բացակայությունից։ Այդ ցանկապատը միտեղ կարկատեցիր է, մյուտեղը բացա։ Այսինքն նկատի ունեմ ֆունդամենտալ լուծվում է այդ հարցը ներդրումային ծրագրով նոր մաքսային մաքսակետ կառուցելու եղանակով։ Համեցեք արձագանքի առնվանց։ Միացեք խնդրեմ, պարոն Նազարյան։ Հուսով եմ, որ այս հարցու պատասխանը մեր իրանահայ ընկերները, եղբայրները կտեսնեն, գուցե բավարարվեն։ Ես որպես արձագանք ուղղակի նախորդ այդ խոհափիլիսոփայական քննարկմանը մասնակցելով, օգտվելով այս արձագանքից, ասեմ, որ ես վստահ եմ, որ ոչ միայն հայ ազգն է ավերջ լինելու, քանի կա այս մոլորակը, այլ նաև այս Հայաստան պետությունը, ու ես վստահ եմ, որ այդ պետությունը ավելի կամրանա, եթե պետության առաջին դեմքը, առաջին դեմքերը, պատգամավորները երբեք ու երբեք չկասկածեն, որ այդ պետությունը կլինի, թե չի լինի։ Նախ, պարոն Նազարյան, ասեմ ձեր հարցի առաջին մասին, այսինքն մի երանգ էլ կար, դրան չանդրադարձանք, մենք շատ ուզում ենք, որ մեր իրանահայ և ընկերները, և եղբայրները հաճախ կան և գնան, հաճախ լինեն Հայաստանում, նրանց մեծ մասը իմիջայլոց մի զգալի մաս հաճույքով արձանագրում են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունի, նրանց մի բավականին մեծ մասը բնակարաններ ունեն Երևանում, հիմա մենք հույս ունենք, որ
նաև քանի որ տեսնում ենք, որ որոշակի շարժ կա նաև Կապանում եւ Գորիսում բնակարանաշինության ծրագրերի հետ կապված հույսուն ենք այնտեղ էլ բնակարաններ կունենան։ Ինչ որ դուք ասցիք պետության հետ կապված, ես խնդրում եմ իմ ասածի մեջ որևէ նեգատիվ երանգ չտեսնեք։ Ինչ որ դուք ասցիք, դա էմոցիա է եւ կենաց է, որը ես կիսում եմ։ Այսինքն այդ կենաց ես հոտնկայս բարձացնում եմ։ Ես ինչ եմ ասում։ Ասում եմ, եկեք այդ կենացը դնենք աղյուսակի մեջ, դնենք վանաձևի մեջ, դնենք ֆորմուլայի մեջ, որպեսզի դա ոչ միայն կենաց լինի, այլ լինի իրականություն։ Որտեւ եթե մենք ISN տրամվանության մեջ մնանք, օրինակ կոպիտ ասեմ, հայրենասիրության այն մոդելի մեջ մնանք, ոչ, չի լինելու դեպք, այլ լինելու անենց, ոնց որ եղել է միշտ։ Մենք կայսրությունների փլուզման ժամանակաշրջանում պետություն ենք ստեղծել, հետո երբ որ աշխարհակական կոնյուկտուրան փոխվելա, մենք կորցրել ենք այդ պետություն։ Այն ժամանակ պատգամավորներն էլ են տարբեր եղել, վարչապետներն էլ են տարբեր եղել, այսինքն այն չէ լի, որ հենց կոնկրետ ինձնից ու ձեզնից է դա։ Մի հատ ուրիշ գործոն կա, որ համ ձեր մեջ կա, համ իմ մեջ կա, համ մեր նախնիների մեջ է եղել։ Դա մտածողությունն է, այն մոդելն է, որով մենք մեզ եւ աշխարհը ընկալում ենք։ Որովհետեւ մեր շորը, հագուստը ոնց որ թե փոխվում է, ոնց որ թե մեր տեխնոլոգիաները փոխվում են, բայց մենք ասենք այդ տեխնոլոգիաների մեջ նույն քառակուսին ենք գծում։ Ստեղ է պրոբլեմը։ Եվ եկեք, ես ինչ եմ առաջարկում։ Ես առաջարկում եմ, որ մենք խոսենք այս մասին, չմտածենք, որ մեզ վայ կասեն, հա, դու փաստորեն հայրենասեր չես, հա, բա փաստորեն դու դավաճան ես, հա, դու փաստորեն սենց ես մտածում, ոչ թե սենց։ Մենք պետք է չվախենանք մտածելուց առաջինը։ Այո, պետք է նաև համարձակ, երբեմն անսպասելի մտքեր կարողանանք արտահայտել։ Եվ եթե դա այս դահլիճում տեղի չունենա, դա այս պետության համար ամենամեծ պրոբլեմն է։ Կարող է հիմա ես կարամ, այս են դեպքն է, որ կարող եմ ասել, բանա, ձենը տակ տեղից է դուրս գալիս, որովհետև ինձ այնքան ասել են դավաճան, որ ես էլ չեմ վախում, որ ինձ կասեն դավաճան, որովհետև էդ էլ ձեր սխալն է, այնքան ասել եք, չէ, լավ չի էտա, բա էդ եմ ասում, էլ ստեղել, բայց ես էլի, ես առաջարկում եմ, որ մենք ես առիթը օգտագործենք։ Պարոն Նազարյան, բայց շատ լավ, հարգելի պարոն Նազարյան, ես բազմիցս եմ ձեզ առաջարկել ամենատարբեր ֆորմատներով բոլոր լուրջ թեմաները քննարկել, բոլոր բանակցային մանրամասները կիսել եւ այլն։ Դուք դա չեք ցանկացել, բայց սա երեսով չեմ տալիս, ես շարունակում եմ պատրաստական մնալ այդ բոլոր թեմաները քննարկել։ Եվ ճիշտ եք ասում, հիմա տենց ստացվեց, այսօր էլ սենց կիսավոտի վրա ստացվեց, բայց սա ֆունդամենտալ հարց է, որը մենք պետք է քննարկենք։ Հաջորդ հարցի համար արձագանքել է, պարոն Մարինա Ղազարյան, ամեցեք։ Շնորհակալ եմ։ Հարցս ուղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանին։ Պարոն նախարար, ընթացիկ տարվա ձմռանը և գարնանը Սյունիքի մարզի Մեղրու տարածաշրջանում անբավարար մթնոլորտային տեղումների հետևանքով Մեղրի և Ագարաքաղաքները, ինչպես նաև Ալվանք, Շվանիձոր և Նռնաձոր գյուղերի գյուղացիական տնտեսությունների հողատեսքերը ջրազրկման վտանգի տակ են։ Ինչ է անելու կառավարությունը կամ ինչ է անում կառավարությունը երկարատև երաշտի բացասական ազդեցությունը մեղմելու համար։ Խնդրում եմ պատասխանել այս հարցին, քանի որ Մեղրու տարածաշրջանի բնակիչները սպասում են այս հարցին։ Համեցեք պարոն Սանոսյան, հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Շնորհակալություն հարցի համար։ Բավական ծանր տարի է սպասում ես այդ առումով, եղած թվերը շատ մտահոգիչ են, պատկերը մտահոգիչ է,
բայց փաստը ու իրականությունը պետք է փորձենք իրավիճակը կառավարել։ Երբ որ ես մի քանի օր առաջ այստեղից հնչեցնում էի, թե 4-5 օրում մեր ջրամբարներում եղած ջրի պարունակությունը ինչպես պլյուսից փոխվեց մինուս, այսօր առավոտյան արդեն մինուս 130 միլիոն է։ Նախորդ տարվա նույն այսօրվա դրությամբ։ Հիմա շատերը գավազ արմանակ, որ այսօրերին կա տեղումներ, նույնիսկ որոշ տեղերում ձյուն, բայց մի քիչ ովքեր ավելի մասնագիտական աչքով գիտեն, դրանք բավարար պայմաններ չեն, որ ջրամբարները լցվեն։ Ինչ ենք անում մենք, ջրօգտագործողների ընկերություններին բավական տեխնիկաներ ենք տրամադրել, որպեսզի հնարավոր աշխատանք իրականացնեն եղած առուների մաքրման կամ այլ տեսակի աշխատանքների համար, որպեսզի ջրի կորուստները նվազեցնենք։ Մի շարք ջրանցքներում շինարարական աշխատանքներ է, 771 հատ նախորդ տարի ջրաչափական սկադակոչվող համակարգեր ենք դրել խոշոր ջրանցքներում, որպեսզի նորից ջրի քանակի հետ կապված կառավարման, այսինքն մեր սուբվենցիոն ծրագրերում ոռոգման ծրագրերը երրորդ տեղում են քանակով, միլիարդավոր դրամների և հսկայածավալ, այդ թվում նաև մեղրի տարածաշրջանում։ Ասում եմ, եթե ուղղակի այսպես թվարկենք ինչ ենք անում, կզարմանաք, թե ինչ ծավալի աշխատանք է արվում, բայց մյուս կողմից նորից պետք է խոստովանեմ, որ բավարար չէ։ Ցավոք սրտի երկու պատճառով բավարար չէ։ Մեկը, համակարգը շատ մեծ քայքայվածություն ունի և շատ լուրջ է խնդիրը ու շատ մեծ ծավալի ներդրում է պահանջում։ Երկրորդը, կլիմայական պայմանները ոչ թե տարես տարի, այլ ամիս ամիս են փոխվում բացական առումով, ու էլի պետք է հանգենք հետևյալ մտքին, որ մեր ավանդական մեթոդով գյուղատնտեսություն վարելը դառնում է խնդրահարույց, ու մենք բոլորով պետք է մտածենք ինչպես վարվել։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր նշած բնակավայրերին, թեև բոլոր ջրօգտագործողների 15 այդպիսի ընկերությունն ենք կառնանախապատրաստական աշխատանքներն անում, մեկ անգամ ևս ես կհետաքրքրվեմ հասկանամ այնտեղ ուր են հասել, ինչ խնդիր կա, ինչ են արել։ Շնորհակալ։ Համայնքապետարանը առաջարկել է Մեղրու գետի գետաբերանում կառուցել մոդուլային պոմպակայան, հնարավոր է դա անել, թե ուղղակի պետք է ջրամբարը կառուցվի և հետո արդեն այդ հարցը կլուծվի։ Մենք գիտեք, այդտեղ ջրամբար կառուցելու նախագիծ ունենք, մեր 15 ջրամբարների մեջ մեկն է, որը հիմա նախագծման փուլում է, մինչև տարեվերջ հույս ունենանք, եթե ավարտեն հաջորդ տարի շինարարության մրցույթ իրականացնենք, ինչ վերաբերում է պոմպակայանին, հիմա չեմ կարող ասել, պետք է խորտակցել, հասկանալ հնարավոր է, թե չէ։ Անխաս Ղազարյան։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Հարցերս ուղում եմ ներքին գործերի նախարարին, երկու հարց ունեմ, պարոն նախարար, երկուսն էլ վերաբերվում է պարեկային ծառայությանը։ Առաջին հարցը վերաբերվում է ջրային պարեկներին, որպես բոլորովին նոր ծառայություն, նոր ֆունկցիաներով եւ անելիքներով, կխնդրեի հակիշտ ներկայացնեք, թե ինչ սպասի հասարակությունը այս նոր ծառայությունից, եւ հատկապես, որ ծառայությունը իրականացնելու են հանգստի սեզոնին, և երկրորդ հարցս ավելի շուտ հարց առաջարկե կապված կանանց ներգրավվածությանը, պարեկային ծառայությանը։ Կառավարության նիստում խոսվում էր կանանց հասակի նորմատիվի մասին, կարծես թե բոլոր հայտատուները ավելի ցածր հասակ ունեն, գրեթե մեծամասնությունը ավելի ցածր հասակ ունեն, և այս համատեքստում կցանկանայի վերանայենք նաև կանանց տարիքը, և կարծում եմ, որ 37 տարեկան կինը ևս կարող է ծառայել այնպես, ինչպես 35 տարեկան կինը։ Հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան հարցի համար, ինչ վերաբերում է ջրային պարեկային ծառայության համար, արդեն գիտեք, որ անցած շաբաթ կառավարության նիստի ժամանակ քննարկվեց և հանանության արժանացավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին գործերի, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության կազմում ստեղծվի նոր պարեկային ծառայություն, որը ծառայություն իրականացնի Սևանա լճի
apa mertsatvatsum Yesevana lchi avazan jrayin tsarayutyun kiyakanatsni uzumem asem vor tsarayutyun kelni gumartaki vashti karkhavichakov ayn kazmvats kelinas ink hokuts kunenank 4 henaketer որի համար արդեն նախատեսել ենք մոդուլային տնակներ 4 հատ, ինչպես նաև արդեն ներքին գործերի նախարարությունը գնումներ է կազմակերպել եւ արդեն ունենք բավականին դրական արդյունք, համապատասխան տեխնիկա եւ համազգես ձեռբերելու նպատակով եւ իհարկե նպատակ ունենանք մոտ ժամանակներս նաեւ ձեռբերենք 2 հատ մոտորնավակներ, որը նույնպես ծառայություն կիրականացնի Սևանա լճին, ինչպես նաեւ բացի բարեկային ծառայությունը նաեւ ոստիկանական գործառույթներից նաեւ բարեկային ծառայողներ նաեւ կոժանդակեն այլ գերատեսչություններին, հատկապես Սևանա լճում գիտեք ունենք լուրջ խնդիր ապօրինի ձկնագողության հետ կապված։ Եվ մոտ ժամանակներս ամռանը մենք երևի պրակտիկա կանցկացնենք եւ մեր դիմորդները արդեն կսկսեն պրակտիկա իրականացնել Սևանա լճի եւ ապամերձատվածներում։ Արդեն սկսել են քննությունները այսօր եւ Երևանից Օլիմպավանում արդեն սկսել են քննությունները եւ ունենք բավական դրական արդյունքներ։ Համեցե կարձագանք համար։ Ակներեք ինչ վերաբերում է կանաց տարիքի հետ կապված։ Կան ներգրավացության հետ կապված, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ եւ Տիկին Բաթոյան ձեզ, գիտեմ լավ շատ ակտիվ մասնակցություն ունեք այդ գործընթացում, ինչպես նաեւ շնորհակալություն հայտնենք մեր միջազգային այլ գործընկերներին, Եվրոմիության, Ամերիկայի դեսպանատանը, բավականին մեծ աջակցություն ունեն։ Արդեն գիտեք, մեկ ամիսը արդեն հայտարարություն ունենք տրված ոստիկանության կողմից եւ արդեն չեմ սխալվում 464 դիմորդ ունենք ու բավականին դրական արդյունքներ ունենք եւ հասակի հետ կապված հավատացած եղեք, որ կլնի 30-40%-ը, որ 30-ից ցածր կլնի, որ ունեն հասակի խնդիր, բայց եթե հարկ եղնի այդ խնդիրը կվերանայինք։ Խնդրեմ, արձագանք։ Շնորհակալ եմ շատ, պարոն Ղազարյան, իսկ ինչ ովքեր կարող են ընդգրկվել որպես ջրային բարեկ, ինչ պայմաններ են։ Կանանց հետ կապված 18 տարեկան լրացած, մինչև 35 տարեկան, իսկ տղամարդկանց ծառայություն անցած, այսինքն ծառայություն անցած մինչև 40 տարեկան ցանկություն ունեցող ցանկացած Պարոն Սուկյասյան, ուրեմն ունենալու ենք, նախնական կունենանք 12 մոտոր սկուտերներ, որոնցից 8-ը կլնեն երկտեղանոց եւ 4 հատ կունենանք երեքտեղանոց հիմնական փրկարար աշխատանքների հետ կապված, կունենանք 2 հատ մոտ 8-ից 10 մետր երկարությամբ 8-9 տեղանոց մոտորնավակներ, որը նույնպես ծառայություն կիրականացնեն, կունենանք համապատասխան համազգեստներ, ռացիաներ, ինչ այսօր անհրաժեշտ է։ Դրոններ ունենք, արդեն ունենք, մենք եւ փրկարար ծառայության մոտ կա եւ ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժան ունենք։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Հաջորդ հարցի համար Մարիա Կարապետյան։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն Խոսնակ, իմ հարցը ուղված է ներքին գործերի նախարարին։ Պարոն նախարար, թմրամիջոցների դեմ պետք է պայքարել։ Ես 3 ուսումնասիրեցի ներքին գործերի նախարարության ոստիկանության կայքում թմրամիջոցի հայտնաբերում կատեգորիայի ներքո հրապարակված վերջին ամիսների լուրերը եւ տեսա, որ հետևողական պայքար է իրականացվում թմրամիջոցների դեմ։ Օրինակ, անցած ամիս 1 խուզարկության արդյունքում հայտնաբերվել էին կիլոգրամներով թմրամիջոցներ, հրազեններ 200,000 եվրոից ավել գումար։ Սա փայլուն աշխատանք է, ընդ որում հանրային հնչեղություն, օրինակ, այս լուրը չէր ստացել, եւ իհարկե պայքարը պետք է շարունակել եւ ուժեղացնել։
Միևնույն ժամանակ խնդրում եմ պատասխանել, թե արդյոք ես ճիշտ եմ հասկանում մամուլի հրապարակումներից, որ քնչական կոմիտեի աշխատակիցները եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության աշխատակիցները նախաքննական մարմնի որոշման հիման վրա այս տարվա ապրիլի 23-ին խուզարկություն են կատարել Պոլիգրաֆ ակումբում, ձերբակալել եւ ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել 41 անձ։ Կարող եք արդյոք տեղեկացնել մեզ, թե այս գործողության արդյունքում ինչ քանակությամբ թմրանյութեր են գտնվել եւ ինչ այլ բաներ են բացահայտվել, գուցե վաճառքի սկզբնաղբյուրը կամ արտադրողը կամ ներկրողը։ Պարոն նախարար, ես այդ օրը կարող եի լինել այդ ակումբում, ձեզ սա ասում եմ ոչ թե այն պատճառով, որ պատգամավոր եմ եւ այդ գործողությանը ոչ մի կերպ չէի կարող ներկա լինել, այլ որովհետեւ որպես միջին վիճակագրական քաղաքացի կարող եմ ձեզ երաշխավորել, որ ամենաթունդ բանը, որ ես օգտագործում եմ, սուրճն է։ Հետևաբար, որպես միջին վիճակագրական քաղաքացի ուզում եմ հասկանալ, ինչ մասշտաբի բացահայտման համար է, որ ես պետք է առանց պատճառի ձերբակալվեմ, խուզարկության ենթարկվեմ։ Ճիշտ հասկացեք ինձ, մենք կարող ենք քնչական կոմիտեի եւ ոստիկանության աշխատակիցների հետ միասին օրինակ գնալ Հրազդանի կիրճ եւ հաստատապես, եթե ոչ ամեն մի հավաքույթի, ապա ամեն երկրորդ կամ երրորդ հավաքույթի մասնակիցներից մեկի մոտ կլինի թմրամիջոց։ Ես կշրջեմ եւ ձեզ կփոխանցեմ օպերատիվ հետախուզական տվյալներ։ Դուք կխուզարկեք եւ կձերբակալեք հավաքույթների բոլոր մասնակիցներին։ Ինչ եք կարծում, արդյոք սա արդարացված միջոցառում կլինի։ Շնորհակալություն Տիկին Կարապետյան, ինչ վերաբերում է Պոլիգրաֆ հիշերային ակումբի հետ, ուզում եմ տեղեկացնեմ, որ ապրիլի քրեական վարույթի շրջանակներում ոստիկանության համապատասխան ծառայողներ, ստորաբաժանման ծառայակիցներ Պոլիգրաֆ հիշերային ակումբում խուզարկություն են իրականացնել և նախնական 4 անձի մոտ ոստիկանության համապատասխան բաժին են բերման ենթարկվել, թվով 41 քաղաքացիներ, որոնցից, եթե չեմ սխալվում, 4 անձի մոտ հայտնաբերվել է տարբեր տեսակի թմրանյութ, որից հստակ կարող եմ ասել, մեկ քաղաքացու մոտ հայտնվել 3.1 գրամ մարիխուանա տեսակի թմրանյութ, իսկ 3-ի մոտ հայտնաբերվել դեռևս չպարզված թմրանյութի նմանվող զանգվածներ, որը ուղարկվել է փորձակնության եզրակացության փորձակնության ավարտից հետո ես խոստանում եմ ձեզ իրազեկել, ինչ տեսակի թմրանյութը հայտնաբերվել, ինչ վերաբերում է ոստիկանության գործառույթի հետ կապված, ուրեմն դրա հետ կապված ոստիկանապետի կողմից նշանակվել է ծառայական քննություն ու այսօր քնչական կոմիտե դեպքի հետ կապված նախաձեռնվել է քրեական վարույթ։ Միանշանակ մենք ծառայական քննությունը կկասեցնենք մինչև նախաքննության ավարտը, արդյունքների մասին ես ձեզ խոստանում եմ լրացուցիչ տեղեկացնեմ, իսկ ինչ վերաբերում է օպերատիվ տեղեկություն, եթե դուք ունենաք, մեծ սիրով խնդրում եմ փոխանցեք, մենք անպայման կարձագանքենք։ Համեցեք կարձագանք։ Շնորհակալ եմ։ Կրկին ուզում եմ շեշտել, որ իմ հարցը տվել եմ բացառապես Թացուչորից տարբերելու համատեքստում եւ այն համատեքստում, թե ոստիկանական որ գործողության արդյունքում ինչպիսի արդյունք է ակնկալվում։ Ինձ թվում է սա նուրբ հարց է, բայց նաեւ կարևոր հարց է եւ նաեւ անհրաժեշտ է հաշվի առնել, թե ինչ մասշտաբի ուժ է կիրառվում, ինչպիսի ոստիկանական միջոցներ են կիրառվում, որ արդյունքին հասնելու համար, ձեզ կխնդրեի, որպեսզի այս առումով եւս ուշադիր լինեք։ Տիկին Կարապետյան, արդյունքի մասին ինձ թվում է մոտ օրերս դուք կլսեք, բավականին մեծ աշխատանք է տարվել ոստիկանության, հատկապես քրեական ոստիկանության գլխավոր վարչության, կիբեր վարչության, թմրամիջոցների դեմ պայքարի վարչության, ինչպես նաև նոր ստեղծված համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինների շրջանության դեմ պայքարի բաժնի կողմից։ Արդեն մենք կուզեի շատ բան չհրապարակեմ, բայց շատ շուտով մենք ունենանք բավականին մեծ արդյունք, բավականին մեր այս տեղեկությունը արդյունավետ կլինի, իսկ ինչ վերաբերվում է մեր գործողությունների իրավաչափը, թե ոչ իրավաչափը, դա կպարզի նախաքննություն և ծառայական քննությունը։ Շնորհակալություն, պարոն Ազարյան։
Հաջորդ հարցի համար Արման Ղազարյան։ Հարց վերաբերում է գյուղատնտեսությանը։ Օրենս Մարտունի համայնքի համակատարած այդ շրջանակներում գյուղացիները բազում խնդիրների հետ միասին բարձրացնում են նաև գյուղմթերքի իրացման խնդիրը։ Մասնավորապես Թուրքիայից ներկրված ապրանքների հետևանքով մեր գյուղացիները իրենց աճեցրած կաղամբը և կարտոֆիլը չեն կարողանում իրացնել։ Տեղական կաղամբի 1 կիլոգրամի գինը նվազել ասնելով 17 դրամ, որը 1 կիլոգրամ որ պատիկներով պակաս է կատարված ծախսերից։ Հարյուրավոր տոնաների գյուղմթերք մնացել է պայուսատարված և փչանում է։ Ոլորտի պատասխանատուները անընդհատ նշում են իրականացված տարբեր ծրագրերի մասին, սակայն փաստ է, որ ոլորտի խնդիրները չեն լուծվում և ավելանում են։ Հիմա հարցս եմ չեսնեմ. Ինչ եք պատրաստվում անել գյուղացիների բարձրացրած կոնկրետ այս խնդրի լուծման համար։ Հարցին կպատասխանի Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Համեցեք Վահան Քերոբյան։ Կառավարությունը իրականացնում է բազմաթիվ միջոցառումներ գյուղատեսությունը խթանելու համար և այդ ծրագրերը հիմնական ուղղված են գյուղատեսության արտադրողականությունը բարձրացնելու և մրցունակությունը բարձրացնելու համար։ Այս համատեքստում գյուղատեսությունը մենք վաղուց դադարել ենք նաև որպես սոցիալական հարց և նաև ենք որպես բիզնես, որը պետք է եկամուտ աշխատի։ Երբ որ մենք քննարկում ենք գյուղատեսական ապրանքների իրացման խնդիրները, երբեք չեն գալիս, չէ՞, ասում ես Կոշիկի ընկերությունը ինչ խնդիր ունի եւ այլն։ Այսինքն ասում ենք, բայց դրա վերաբերյալ ունենք ռազմավարություն։ Նույնը ունենք նաև գյուղատեսության վերաբերյալ։ Եվ այդ համատեքստում այն գործիքները, որոնք նախապես հայտարարված են, նախապես բյուջետավորված են, դրանք են այն գործիքները, որոնք մենք խթանում ենք գյուղատեսությունը։ Համեցեք արձագանքի համար, պարոն նախարար, կոնկրետ մարդիկ արտադրել են և իրանց միակ ապրուստի միջոցն է։ Այդ պատասխանով գյուղմթերքը չիրացվեց և գյուղացիները իրենց պրոբլեմն ու օգսը չթեթևացվեց գյուղացիների։ Այդ նման պատասխաններ կարող ենք բոլորս ընչեցնել, որպես ոլորտի պատասխանատու ձեր որդեգրած քաղաքականությամբ ինչպես եք աջակցելու հազարավոր տոնաներով գյուղմթերքի իրացման գործում։ Խնդրում եմ հստակ պատասխանեք, որպեսզի կարողանանք գյուղացիներին մենք էլ պատասխանել, կամ ձեր ընչեցրած պատասխանը դառնա դոգմա գյուղացիների համար։ Որևէ աջակցության ծրագիր կաղամբի իրացման օժանդակելու վերաբերյալ մենք չունենք։ Շնորհակալ եմ։ Գեղամ Մանուկյան, համեցեք։ Եկեք, պարոն Մանուկյան։ Փորձում եք տեղերով փոխվեք, բայց խնդրում եմ չուշացնել այս նման հարցը։ Համեցեք, պարոն Մանուկյան։ Լսել ենք, որ Նիկոլ Փաշինյանը թուրք ասելու չի վիրավորվում, առաջին անգամ ազգային ժողովի ամբիոնից էլ ասել, որ դավաճան ասելու չի վիրավորվում։ Նախ դավաճանության հետ կապած Նեմեսիսի հուշարձանի որոշումը վաղկոտության հետևանքով չի, քաղաքային իշխանությունների որոշում է եղել և ոչ թե դավաճան պիտակը կպցնելու։ Դավաճան պիտակը արհեստական չեն կպցնում, հիմքերով են կպցնում։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը խոսեց ակնարկով Շվեդիա, Ֆինլանդիա, այդ ալանդյան կղզիների հայտի պատմությունն է, որը շատ երկար տարիներ առաջ կար։ Քանի սորությունն եմ էլի փաստերով 2006 թվական սեպտեմբեր 2-ից խորհրդանշականա Արցախի հանրապետության հռչակման օրը Նիկոլ Փաշինյանի կինը հայկական ժամանակում հոդված է հրապարակել, երբ մի խումբ հայ լրագրողների և ադրբեջանցի լրագրողների հետ այցելել է ալանդյան կղզիներ ու բավականին ոգևորված է ու ասում է, որ և այնուամենայնիվ գտնվելով էթնիկական կոնֆլիկտի մեջ, կտրված լինելով մայր հողից, ունենալով ընդամենը ինքնավարություն Ֆինլանդիայի կազմում, ալանդյան կղզիների բնակությունը այսօր ունի այն, ինչ ունի, 2019-ին է հրատարակվել է։ Բայց հարցս ուրիշ է։ Երևանից հետ են խոսում, Վաշինգտոնում ինչ են խոսում, ինչ են քննարկում, և արդյոք Վաշինգտոնում Բլինքենի մասնակցությամբ եռակող հանդիպումը անոսված նաև Լավրով, Բայրամը, Արարատ Միրզոյան հանդիպումը նույն հարթակներն են, նույն հարցերն են քննարկում և արդյոք սեղանին դրված է որևէ փաստաթուղթ,
որը քննարկվում է։ Մեկ էլ Հակոբ Արշակյանին ասեք, որտեղ երեք ասում էր Ալեն Սիմոնյանի որոշմամբ է Ռուբեն Ռուբինյանը գնացել, ի վերջո Ռուբեն Ռուբինյանը ում որոշմամբ է գնացել Վաշինգտոն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք նորոշմամբ։ Պարոն Մանուկյան, ընդամենը 15 րոպե իմ առաջ իմ ասածը մեջ բերեցի կուսխալ։ Ես չասի, ես չեմ վիրավորվում հիմա, ասցի չեմ վախենում, դրանք տարբեր բաներ են, իսկ թուրքի դեպքում այո, ասել եմ չեմ վիրավորվում, որովհետև չեմ կարծում, որ երբ որ ասում են թուրք, պիտի վիրավորվես, որ ինչպես ասում են շվեդ կամ գերմանացի կամ ռուս կամ մեկին ասում են հայ, ինչի պիտի վիրավորվի, դա էդ էլ կուլտուրայի հարցը, բա որ մենք թուրք գիտնականներ կան, որոնք այդ թվում հայոց ցեղասպանության մասին են գրել, ասինքն այդ մարդկանց նկատմամբ հարգանք ունենք, թե չունենք, կամ թուրքեր կան, որոնք այլ տեսակետ և այլ կարծիք ունեն։ Երկրորդը, իմ տիկնոջ գրած հոդվածը, ես հիվա ցավում եմ, որ այդ հոդվածը ենթադրենք մենք ավելի վաղ և ավելի ուշադիր չենք կարդացել, և շուտ պետք է հիշեցնեիք այդ հոդվածի մասին, ավելի լավ կլներ շուտ հիշեցվել, ինչ-որ գրված է այդ հոդվածի մեջ, ճիշտ է գրված, և ադրբեջանցիների հետ այդ ծրագրերով մենակ նրան չի, որ մեր խմբագրությունն է գնացել, ձեր խմբագրությունն էլ է գնացել, բա նենց ասում եք, ոնց որ մենք, ինչ ակնարկն ինչ էր, որ սրանք են գլխից գնացել Ալանջան կղզիներում, այս դավաճանության սախ պլանը Սորոսն է կողքի սենյակում կոֆեր խմում, այդ հեռահարն է, Վաշինգտոնում ինչ է քննարկվում, Վաշինգտոնում քննարկվում է ճշգրիտ այն, ինչ որ ես նախորդ շաբաթ էս ամբիոնից ներկայացրել եմ, սեղանին կա փաստաթուղթ թե ոչ, այո կա սեղանին փաստաթուղթ, և այն փաստաթուղթ է, որ ես առաջարկեցի, որ Տիկին Խամոյանը գա իր բարձրացած հարցից հետո, երբ որ ինքը ասում էր, այդ ինչ դավադրություն է, ցույց չեք տալիս, թուղթը ասել, լավ, ես հանձնարարել եմ ԱԳՆ-ին, որ ձեզ հրավիր են ծանոթացնել, ինքն էլ ասեց, պետք չի, հիմա, բայց այդ նենց չի, առիթ չեմ օգտագործում, էլի ասել, լավ, դե չեք ուզում, ուրեմն պետք չի, կարող եք ծանոթանալ, այդ փաստաթղթի մեջ ոչ մի նորություն չեք գտնի, որովհետև այս փաստաթղթի մասին ասել եմ հրապարակային այս ամբյոնից, այսինքն թեզերի մասով, ասել եմ մանրամասների մասով, տեքստային տարբերակների մասով կարող եք և Ադրբեջանի ներկայացրածին ծանոթանալ, և կարող եք մեր առաջարկներին ծանոթանալ, մեր ռեակցիաներին ծանոթանալ։ Արձագանք համաց։ Ներողություն, որ ամբողջական լինի, Ռուբեն Ռուբինյանի մասով, Ռուբեն Ռուբինյանը գնացել է իմ քաղաքական որոշմամբ, դե յուրե որոշումը ինչպես է ձևակերպել, կներեք, ես այդքան մանրամասներին չեմ տիրում, դե յուրե ազգային ժողովի նախագահի, բայց քաղաքական որոշումը եղել է իմը, բնականաբար։ Խնդրում եմ վերականգնեք արձագանքի ժամանակը, ամեցեք։ Է, Ալանդյան քրզիների մասով ժամերով կարելի է խոսել, չգիտեմ, հիմա նորություն չի, բայց բանա, ոնց որ հայրենասիրության հետ կապած, ոնց որ սեմինար դասախոսություն լինի, դրանով չեմ զբաղվի, այն անգամ Պողոս Առաքյալից հետո արդեն Մոսես Խորինացի կարելի էր լինել ու լինել, բայց հարցս նորից հստակեցնեմ ու շարունակեմ, Վաշինգտոնում մի քանի օր շարունակ քննարկվելիք փաստաթուղթը, որ ասվում է, փաստաթղթի քննարկումից հետո արդյոք մոտակա ժամանակներում կա նախադրյալ, որ առնվազն այն ձևաչափով, ինչ որ եղավ Պրահայում, ինչ որ նախագիծ, առնվազն նախնական, օրինակ հունիսի 1-ին Քիշինևում ենթադրել է, որ մասնակցելու եք, ստորագրվի, թե տեսակետները այնքան հեռու են, որ որևէ ստորագրվելիք դեռ հիմք չկա։ Եթե այդպես լինի, ես շատ ուրախ կլինեմ, և ինչպես ասել եմ, որովհետև պարզվի, որ թուղթ կա, որ արդեն սեղանին վերջին մտածումներն են ստորագրենք, թե չստորագրեն, այդ վատ նորություն չի, այդ լավ նորությունը,
Espahin, espahin, yes, ekek voch mi himakan vor endak banaktsuna gnum. Voreve pozitiv, voreve negativ, meknabanutyun azdelua banaktsuneri entatski vra. Ekek voch mi ban chasen. Բայց ես ուզում եմ ասել նաև թե ես ինչ հանձնարարական եմ տվել մեր բանակցող թիմին։ Ես ասել եմ, որ էլի հաշվի առնելով թե ինչքան մեծ ճնշման տակ են նրանք, ես ասել եմ, որ ընթուղթը, հիշեք, որ ընթուղթը, որ դուք բանակցում եք, ես եմ ստորագրելու և բանակցեք ազատ և դրված մեր քաղաքական ուղեկցի շրջանակներում և մեր հրապարակային արտահայտված կարծիքների շրջանակներում, իհարկե այստեղ էլ թակարդ կա, որովհետև չստացի, որովհետև բանակցություններում միշտ էլ կարող են նոր կոմպոնենտի հայտ գալ, նոր առաջարկի հայտ գալ, ես չեմ էլ ուզում, որ տենց բան հնչի, որ այն ինչ որ հրապարակային ասել ենք, դրանից ոչ մի միլիմետր ես կոմենքում չի լինելու։ Որովհետև բանակցային գործընթաց ինքը ինչ որ առումով նաև կենթանի պրոցես, որտեղ կարող են նոր գաղափարներ ծնվել, որը նախկինում մեր մտքով չէր անցել, նայենք ասենք, բայց իսկականից ոնց որ թես ավելի լավ բան է, քան նույնիսկ այն, որ մենք մտածում ենք, որ էտ է մեր ցանկացածը։ Պրոբլեմների մասին էլ խոսել, գործնականում Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի եւ չի կարող լինել, որ եթե ինքը ուզենա որտեղեկատվության պակաս ունի, գործնականում ամեն ինչ ասել եմ։ Ընդ որում ցավում եմ, որ ամեն ինչ ասել եմ հրապարակային, որտեվ օրինակ քաղաքացիական պայմանագրի խմբակցության հետ ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, դռնփակ ռեժիմով ես ամեն ինչ պատմում եմ։ Քանի որ անդիմադիր խմբակցությունները չհամաձայնեցին, ես ստիպված դռնբաց հրապարակային ասացի, բայց նույն բանը ասացի, ինչ որ հասկանալի որոշակի սահմանափակումներով եւ բան չկա, որ դուք չգիտեք գործնական, որովհետև այդ տեքստը, որ նույնիսկ կարդակել, ոչ մի նոր բան այդ տեքստի մեջ ձեզ չի լինելու, այնպիսի բան, որ ձեզ համար այնպես զարմանալի թվա, ասեք, ավա ես ինչ ա գրա, դուք ամեն ինչ գիտեք, բայց դա չի փոխում, կարող եք նաև ծանոթանալ։ Հաջորդ հարց, դե ոնց կլինի, պարոն Մանուկյան, առաջարկում եմ… Ձեր խմբակցությունում էլի հարց տվող կա, առաջարկում եմ փոխանցեք միգուցե հարցը, պարոն Մանուկյան։ Լավ, այդքան կարևոր ասեք, ես կարծում եմ… Կանխորոշում ասելով նայած ինչ նկատի ունեք… Այդ թեմայի մասին էլ ոչ մի գաղտնիք չկա, ես ամեն ինչ այս ամբիոնից ասել եմ։ Ոչ մի բան չկա, որ ես այս ամբիոնից չեմ ասել։ Իրոք ոչ մի բան չկա։ Ես գիտեք, այդ թղթերի մեջ, որը 4 անգամ գնացել եկել է, 4 անգամ, ամենատարբեր ձևակերպումներ կան։ Հիմա նկատի ունեմ, այ երբ որ այդ վիճակը, ես հիմա ձեր հարցին ինչու չեմ կարող արձագանքել, որովհետև ֆիքսված չի այն թուղթը, որը ենթադրենք առաջարկումա հունիսի 1-ին ստորագրել։ Հիմա բանակցային պրոցեսի ընթացքում կարող է բաներ են տեղի ունենում, փոխվում է այն նախորդ տեղած տարբերակներ, բայց այս պրոցեսի մեջ ամենատարբեր ձևակերպումներ են եղել։ Բայց ես հիմա, որ դուք ասում եք, այ կոնկրետ ասեք, այս հարցը ոնց է, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, բանակցային պրոցեսի, այ երբ որ պատրաստ կլինի, կասեմ, որ ես կամ պատրաստվում եմ գնալ ստորագրել կամ պրոցես կա, եւ ֆիքսված կլինի, որ բանակցությունները փակված են, մնում է միայն ստորագրել, չստորագրելը, այն ժամանակ հնարավոր կլինի այդ հարցին պատասխանել։ Սերգեյ Բագրատյան, ամացիկ։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ պաշտպանության նախարարին։ Հարգելի նախարար, մենք քաղաքացիական բանակցությունների մասին ինչքան բանավիճ ենք, նաև պատմական կարևոր մի դաս ենք ստացել, որ թղթե շերեփով միջազգային հանրությունից դժվար է ինչ-որ բան ակնկալելը։ Եվ Խրիմյան հայրիկը այդ պատմական փաստը փոխանցել է նաև մեզ, որ ամեն դեպքում մենք քաղաքացիական մեր կարևորագույն բաղադրիչը մարտունակ զինված ուժեր ունենալու։ Այս իմաստով նաև զինված ուժերի կազմը կառուցվածքը տարբեր երկրներում տարբեր է, նույնիսկ Շվեյցարիայի պես
խաղաղասեր եւ եվրոպայի կենտրոնում գտնվող երկիրը ունի լավ կազմակերպված զինված ուժեր։ Նշանակում է որևէ երկրի համար այդ շրայլությունը թույլատրելի է, որովհետեւ սա անվտանգությունը եւ ամենաթանկ ապրանքն է, որ երբեւե պետությունները հնարել են։ Հիմա այս իմաստով հայկական իրականության մեջ խիստ կարևոր է այս խնդիրը համընդհանուր եւ համազգային բնույթ հաղորդել այս խնդրին։ Հասարակապես մենք աշխարհազրույցի մասին օրենք երբ որ ընդունում ենք, մենք նպատակ է դրել ենք, որ դա լինի համազգային եւ համընդհանուր խնդիր, որովհետեւ մենք տեսել ենք, որ միայն այդ դեպքում ենք մենք հզոր բանակ ունենում, երբ որ ժողովուրդը մեր թիկունքին է, երբ որ այդ գաղափարը կրում ենք յուրաքանչյուրս, եւ այս իմաստով կցանկանայի, որ դուք փոխանցեք մեզ եւ հանրությանը, թե աշխարհազրույցի հետ կապված ինչպիսի աշխատանքներ են կատարվել, ինչ է նախատեսվում եւ ինչ են կունենալու։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, ԱՄՆ-ից։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բաղյացյան, աշխարհազորի մասին օրենքը այսօր կա գործում է, բայց պաշտպանության նախարարությունը բոլորովին վերջերս մշակել է տարածքային պաշտպանության եւ տեղական պաշտպանության մասին նոր հայեցակարգ, որից բխելու է նաև նոր իրավական ակտեր, որոնք մենք միասին քննարկելու ենք առաջիկայում ազգային ժողովում։ Դրա դետալների ուղղությունների մասին մենք կարող ենք քննարկել, խոսել, երբ նախագիծը կշրջանառվի ու արդեն կլինի ազգային ժողովում։ Հիմա առաջ անցնել չեմ ուզում, բայց կարող եմ նշել հանգստության համար, բոլորի հանգստության համար, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօր ամեն ինչ անում է, որպեսզի պահեստազորը վարժական հավաքների միջոցով պատրաստվի, ինտեգրվի, տեղայնացվի այն հատվածներին, որտեղ անհրաժեշտության դեպքում պետք է իրականացնի երկրի պաշտպանությունը, մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելիս, եւ այս համատեքստում շատ կարեւոր է նշել, որ մենք մեծ ուշադրություն ենք դարձնում մեր ողջ պահեստազորին, խոսքը վերաբերում է ոչ միայն կցագրված անձնակազմին, այսինքն այն քաղաքացիներին, ովքեր զինվորական ծառայություն են անցել, նաեւ մեր նոր տեսլականում տեղ է ունենալու եւ պատրաստվածության մեջ ներգրավվելու է նաեւ Հայաստանի քաղաքացիների այն հատվածը, ովքեր ինչ-ինչ բերումով, այդ թվում նաև կրթության, աշխատանքի, մեր օրենսդրությունը թույլ է տվել, ազատվել են բանակից, նրանց համար հնարավորություն կլինի պատրաստվել, տիրապետել զենքին և անհրաժեշտության դեպքում պիտալնի լինել սեփական հայրենիքի պաշտպանությանը։ Շնորհակալ եմ։ Համեցեք կարձականք։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, որ նոր հայեցակարգ կա և մենք պետք է քննարկենք, սիրով պատրաստ ենք քննարկելու։ Եթե հիշում եք, աշխարհազորի կազմավորման հիմքում մենք դրել ենք վարչատարածքային բաժանումը, իսկ ընդհանրապես, երբ որ զինված ուժերի թիկունքին տարածքային ստորաբաժանման մասնակցություն կա, ժողովրդին դա լրացուցիչ վստահություն է հաղորդում, լրացուցիչ հանգստություն է հաղորդում։ Այս իմաստով հետագայում քննարկելու ընթացքում խնդրում եմ անպայման կարևորել տարածքային, վարչական տարածքային բաժանման կարևորությունը, որովհետև տեսեք, եթե Խաչի գյուղից 70 հոգի պաշտպանական խմբում են, աշխարհազորում են կամ նոր ձևավորված կառույցում, դա լրացուցիչ ապահովություն է հաղորդում բնակչությանը, քաղաքացիներին, որ ավելի ամուր թիկունք ունեն և կարող են վստահ լինել, որ բանակի թիկունքին կա նաև երկրորդ բանակը, այսպես ձևակերպենք, և դա դալիս է նաև համազգային բնույթ մեր խնդիրների լուծման համար։ Շնորհակալություն, ընթացքում, երբ որ կբերվի նախագիծը, լայն քննարկենք, միասին գտնենք ճիշտ լուծումներ։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, հավատացեք, այսօր էլ դրան մեծ ուշադրություն է դարձվում և ունենք համայնքներ, ունենք համայնքի բնակիչներ, ունենք կուռ համայնքներ, որոնք անհրաժեշտության դեպքում իրենց մասնակցությունը կարող են ունենալ սեփական երկրի պաշտպանությանը։ Շնորհակալ եմ։
Alexis Sandik-ը վամացիկ։ Շնորհակալություն, հարցը սուղված է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարին։ Արգելի տիկին Անդրեասյան, նախորդ նիստի ընթացքում կառավարության զեկույցի ժամանակ ձեր եզրափակիչ ելույթում դուք նշեցիք, որ իթիվս ալի եկեղեցիների այս տարի վերակառուցվելու է նաև Լոռու մարզի ամրակից համայնքի Սուրբ Նիկոլայ հրաշագործի եկեղեցին, տեղյակ ենք, որ դեռևս նախորդ տարի կառավարությունը 10 միլիոն դրամ հատկացրել էր եկեղեցու նախագծման հետազոտական աշխատանքների համար, խնդրում եմ տեղեկացրեք, արդյոք ավարտվել են այդ աշխատանքները, որտեվ կարծես թե գարնանը պետք է ավարտված լինեին, հայտնի արդյոք վերակառուցման արժեքը, ժամկետները, հա, եթե կա լրացուցիչ տեղեկատվություն, շնորհակալ կլինեմ։ Արդյունքը պատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Սանդիկով, այո, դուք ճիշտ եք, նախագիծն արդեն արվել է և անցել է նաև գիտամեթոդական հանձնաժողովի քննարկումը, որոշ առաջարկներ են եղել լրամշակման հետ կապված, այս պահին նախագիծը պիտի անցնի նաև պարզ և համալիր փորձաքննություն, որ մեր կանխատեսումներով կտևեն ևս շուրջ 2-3 ամիս, այնուհետև արդեն կհայտարարվի բուն վերականգնման մրցույթը, մեր պատկերացումներով մոտավորապես 170 միլիոն դրամի մասին է խոսքը, որ կպահանջվի այս ուրեմն եկեղեցու ամրակայման վերականգնման համար, և դա արդեն իսկ պլանավորել ենք բյուջետային հայտով և միջնաժամկետ ծախսային ծրագրով, իհարկե կախված մրցույթի արդյունքներից այս արժեքը կարող է փոփոխվել, և արդեն կախված տեմպից հուսով եմ, որ ավելի արագ ժամկետներում կկարողանանք վերակառուցել եկեղեցին, այն նաև շատ կարևոր զբոսաշրջային ուղղություն է, և կարծում եմ, որ դա լրացուցիչ նաև հոսք կապահովի, ինչպես նաև շատ կարևորում եմ ազգային փոքրամասնությունների հուշարձանների վերականգնման աշխատանքները, և այդ իմաստով դա կառավարության ուշադրության կենտրոնում է։ Մի քանի օր առաջ էլ ես Դիմիտրով գյուղում էի, Տիկին Գասպարյանի մեր պատգամավոր գործընկերոջ առաջարկով, և այնտեղ մասնակցում էի տոհմական մատուռի ուրեմն վերաբացման է, այսպես կոչված, ու առիթ ունեցա նաև լինել ասորական համայնքի եկեղեցիներում, կարծում եմ, որ պետք է հատուկ ուշադրության տակ պահենք և պատրաստենք բոլոր մնացած անհրաժեշտ դեպքերում էլ այդ աջակցությունը ցուցաբերել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Սանդիկ։ Շնորհակալ եմ տեղեկատվության համար, իսկապես շատ բարձր գնահատական էի արժանի, որ ազգային փոքրամասնությունների հուշարձանների հանդեպ նման բարձր ուշադրություն է ցուցաբերվում, բայց նաև պետք է ասեմ, որ նմանատիպ հուշարձանների վերակառուցումը բարձր նշանակություն ունի նաև երկողմ, հա, միջպետական հարաբերությունների համատեքստում, որտեվ շատ քիչ թվով երկրներ կարող են հաստել, որ իրենք իրենց հաշվին վերակառուցում են իրենց երկրի տարածքում գտնվող այլ պետության կամ այլ ազգության հուշարձանները, ինչը իհարկե ողջունելի է, և շնորհակալություն այդ հետևողական աշխատանքի համար։ Շնորհակալություն, պարոն Սանդիկով, միջպետական հարաբերությունների կոնտեքստում նույնպես շատ կարևոր է այս քայլը, կուզեմ հիշեցնել, որ մենք մեր ուրեմն նաև ֆինանսավորմամբ և միջոցներով վերակառուցել ենք, և նախորդ տարի բացվել է Աբովյանում գտնվող հայ-ռուս ժողովուրդների բարեկամության թանգարանը, և սա շարունակական աշխատանք է, այո, ճիշտ է, այս իմաստով նույնպես դա ունի կարևոր նշանակություն։ Շնորհակալություն, Արփինե Դավոյանը դահլիճում չի, Մաթևոս Ասատրյան, համեցեք, անում եք հարցը։ Լիլիթ Ստեփանյան, համեցեք։ Շնորհակալություն, Մեծարգով Վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղում եմ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար պարոն Մկրչյանին։ Պարոն նախարար, գիտենք, վերջերս ձեր հրամանով ձևավորվել էր հանձնաժողով, ներառելով իր մեջ նաև հասարակական սեկտորի որոշ ներկայացուցիչներ, որոնք մոնիտորինգ են իրականացրել Երևանի ԶԱԴԻԿ խնամքի կենտրոնում։ Պետք է ասեմ, որ մոնիտորինգի արդյունքները մեղմասած այդքան էլ հիմնականում խիստ մտահոգի չէին, լավատեսության հիմքեր չէին ներշնչում, կապված խնամքի կենտրոնում հիգենայի, սննդի, բարոյահոգեբանական մթնոլորտի հետ։ Կցանկանայի լսել, թե նախարարությունում արդյունքները ամփոփելուց հետո ինչ եզրակացություններ ունեք, ինչ միջոցներ եք ձեռնարկում Երևանի այլ խնամքի կենտրոններում և ոչ միայն անչափահասների, այլև տարեցների խնամքի կենտրոններում նման խնդիրներից խուսափելու համար։ Զուգահեռ, պարոն նախարար, գնահատականի զուգահեռ կցանկանամ խոսել նաև ինչն է խնդիրը, որ մենք որոշ
խնամքի կենտրոններում ամիսներ իբեր ունենք ժամանակավոր պաշտոնակատարներ, որովհետև իմ կարծիքով ժամանակավոր պաշտոնակարը ինչ-որ չափով նաև հոգեվիճակ է և այդքան էլ էֆեկտիվ չէ հիմնական աշխատանքը հիմնական գործառույթը կատարելու տեսանկյունից։ Հարցինքը պատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Խնդրեմ, պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան հարցի համար, ասեմ, որ մշտադիտարկում իրականացնող խումբը իմ հրամանով չի ստեղծվել, դեռևս 2018 թվականից կա այդ խումբը, որը ստեղծված է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայության ներքո գործող պուակների, մասնարպես խնամքի կենտրոնների աշխատանք ուսումնասիրելու նախարարությանը օգնելու հասկանալու համար, թե ընդեղ ինչ խնդիրներ կան։ Եվ այո, վերջին ուսումնասիրությունը մշտադիտարկումը, ես ցանկանում եմ շեշտել հատկապես մշտադիտարկումը, որովհետև այդ մշտադիտարկման արդյունքում հաճախ այդ զեկույցում տեղ են գտնում մասնավոր զրույցների ժամանակ ստացած պատկերացումները, ընկալումները, որոնք կարող են փաստարկված չլինել, և այնուամենայնիվ հաշվի առնելով, որ այնտեղ խնդրահարույց, այսպես ասած, հատբաներ կային, ձևակերպումներ կար բովանդակությունում, ես ստեղծել եմ աշխատանքային խումբ, որը 4 օր շարունակ մեր ճգնաժամային կենտրոնում, և ուզում եմ շեշտել, որ դա մանկատուն չի, ճգնաժամային կենտրոնը հաճախ նաև, այո, ձեր համար չեմ ասում, մամուլում էլ շրջանառվեց մանկատուն եզրույթը, դա ճգնաժամային կենտրոն է, որտեղ որ ամենատարբեր սոցիալական կարգավիճակի երեխաներ են հայտնվում, և մենք փորձում ենք մեր հիմնական գործառույթը նրանց վերամիավորել իրենց ընտանիքների հետ։ Միայն 2022 թվականին Զատիկ ճգնաժամային կենտրոնից 21 վերամիավորում է տեղի ունեցել։ Այնուամենայնիվ, այդ բոլոր ենթադրյալ, այսպես ասած, հանցագործությունները կամ ընկալումները, որոնք որ այդտեղ տեղ են գտել, ես դիմել եմ գլխավոր դատախազին, որպեսզի ուսումնասիրվի և պարզվի մեղավորներ կան, թե չկան, որովհետև այդ խմբի հիմնական գործառույթը նախ և առաջ նախարարությանը օգնելն է և երեխաների լավագույն շահը սպասարկելն է, բայց օրինակ նույն ես հանդիպում եմ ունեցել նաև այդ խմբի հետ և իմ մտահոգությունն եմ հայտնել, քանի դեռ փաստարկված չի, օրինակ մի երեխայի սոցիալական կարգավիճակի մասին այնքան խոսվեց, նաև հեռուստատեսությամբ խոսվեց այդ մասին, հիմա այդ երեխան հայտնվել է մեզ մոտ, որպեսզի մենք փորձենք իր այդ կյանքի դժվարին իրավիճակում հայտնված այդ կարգավիճակից հանենք, այդ երեխան հիմա այնպիսի ավելի խորը դեպրեսիայի մեջ ենք գցել այս անընդհատ այդ թեմայի մասին խոսելու, հետևաբար սա շատ նուրբ թեմա է, և ես այնուամենայնիվ դրա համար դիմել եմ դատախազություն, որպեսզի պարզվի արդյոք այն ինչ-որ մշտադիտարկող խումբը, որի որոշ անդամների դեպ նաև նախարարությունում են ժամանակին աշխատել, որտեղ խնդիրների մի մասը ինստիտուցիոնալ խնդիրներ են, մի մասը խնդիրներ են, որոնք որ կարող են առօրյայում առաջանալ, և նաև մտահոգիչ խնդիրներ կային բնականաբար, որոնց շուրջ ուսումնասիրությունը մեր նախարարության աշխատակիցների իրականացրած, փոխանցվել է դատախազություն, և դատախազությունից տեղեկացել է, որ արդեն քննչական կոմիտեն զբաղվում է, և առաջիկայում կարծում եմ, որ պատկերի մասին պարզ կլինի։ Խնդրեմ, Տիկին Ստեփանյան, արձագանք։ Շնորհակալություն, պարոն նախարար, և եթե ժամանակ գտնեք, ժամանակ ունենաք, խնդրեմ արձագանք նաև ժամանակավոր պաշտոն, եթե ժամանակ գտնեք, պատասխանեք նաև ժամանակավոր պաշտոնակատարների հետ կապած իմ հարցին, և պարոն նախարար, վերջերս ես ձեզ գրություն էի ուղարկել կապած սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցությունների հետ, այստեղ բնակարանաշինության մասին հարց հնչեց, պարոն Սանոսյանը իր մասով պատասխանեց, կխնդրեմ նաև մինչ գրությանը ինձ պատասխանելը նաև այստեղից բանավոր ասեք, թե ձեր նախարարությունը սահմանամերձերում հենց բնակարանաշինության հետ կապած ինչ անելիքներ կամ աջակցող ծրագրերի հետ կապած ինչ պլաններ ունի։ Շնորհակալ Շատ լավ, շնորհակալություն, նախ ժամանակավոր պաշտոնակատարների մասով ասեմ, որ մենք սահմանված կարգով մրցույթներն իրականացնում ենք, և այս վերջին ընթացքում էլ տարբեր պուակներում մրցույթներ իրականացվել են, և այո, ես էլ եմ համաձայն ձեզ հետ, որ խնդիրը երբ որ ժամանակավոր պաշտոնակատարն է պատասխանատվության առումով, բայց օրինակ բերեմ Իզմիրյան մանկատան օրինակը, 4 մրցույթ է տեղի ունեցել, և 4 մրցույթի ընթացքում նվազագույն շեմը չեն հաղթահարել, 3 վարդենիս նյարդահոգեբանական մեր ուրեմն կենտրոնում խնամքի կրկին մրցույթ
տնորենի տեղի ունեցավ եւ կրկին նվազագույն շեմը ոչ ոք չհաղթահարեց։ Մենք մի խնդիր ենք դրել մեր առաջ, որ պետք է բոլորի հմտությունները, գիտելիքները, կրթությունը եւ փորձը համապատասխանի, որտեւ ի վերջո վերջնական պատասխանատուն հենց պետք է լինի այդ հաստատության տնորենը։ Ինչ վերաբերում է սահմանամերձի ծրագրին, պարոն Աշակյան, թե թույլ տաք, պարոն Նազարյանը այստեղ խոսեց, որ իր առաջարկով է ծրագիրը մեկնարկել։ Այո, ծրագիրը մեկնարկել է պարոն Նազարյանի առաջարկով, բայց արդեն իսկ գործող ծրագրի լավարկման տրամաբանությամբ, որովհետև երբ որ նույն այս ամբիոնից մենք ներկայացնում ենք 2020-23 թվականների համար բնակարանի ձեռքբերման պետական աջակցության ծրագիրը, այստեղ հարց հնչեց, արդյոք սահմանամերձի համար մենք չունենք խթանիչներ, որպեսզի կարողանան ավելի հեշտ սահմանամերձում ձեռք բերեն։ Ես մի թիվ հնչեցնեմ, 2020 թվականի մեկնարկից սկսած մինչև 2023 թվականի այս պահը մենք ունենք 6410 քաղաքացի, որոնք ստացել են պետությունից աջակցություն բնակարան ձեռք բերելու համար, որի ընդհանուր գյումարը կազմում է 4,350,000,000 դրամ։ Իսկ ինչ վերաբերում է սահմանամերձին, ասեմ, որ միայն ապրիլի սկզբի տվյալներով արդեն իսկ մենք ունենք կնքված պայմանագրեր, եւ ես ցանկանայի այդ համայնքների անունները հնչեցնել. Տավուշի մարզ, Արծվաբերդ, Բերքաբեր, Ոսկեվան, Վայոցձոր, Արենի սահմանամերձ բնակավայր, եւ պարոն Խաչատրյան, այո, մենք բնականաբար պետք է անընդհատ խոսենք, որպեսզի ավելի շատ ծածկույթ ապահովի. Սյունիքի մարզ, Դավիթ Բեկ, Խնձորեսկ, Շիկահող, Քարահունջ եւ Տեղ համայնքներում ապրիլի 1-ի դրությամբ արդեն իսկ ունենք կնքված պայմանագրեր։ Շնորհակալություն։ Նարեկ Գրիգորյան, համեցեք բանգի։ Հարց ուղղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Սանոսյանին։ Պարոն Սանոսյան, գյուղեր այցելելու ընթացքում մի քանի կարևոր խնդիրներ վերհանեցին, բնակչությունը ասացին, հիմա փորձենք իրար հետ հասկանալ։ Ուրեմն, մասնավորապես Գեղարքունիքի մարզի Ծաղկաշեն համայնքում 2019 թվականին KfW բանկի միջոցներով ջրագիզ պետքա քաշվեր, 2019 թվականին COVID-ի պատճառով հետաձգվեց 20 թվական, 20 թվականի 44-օրյա պատերազմի ֆոնին հետաձգվեց 21 թվական, 21 թվականի հուլիսից մինչև 23 թվականի հուլիսը պետքա ծրագիրն ավարտված լիներ, 1 տարում մոտ 70% գործ արեցին, դրանից հետո մինչ այս պահը ոչ մի գործ չի արվել այդ ջրագծի հետ կապված։ Եվ երկրորդ հարցս, Գեղարքունիք համայնքում այդ ջրամբարների հետ կապված մենք քննարկում ունեցանք, ես գրավոր դիմեցի ձեզ, դուք ասացիք, որ մոտակա ժամանակներս պետք է նախագիծ նախաաշխվի, մրցույթ հայտարարվի, որտեղ գիտեն Գեղարքունիք ցիքը ոռոգման ջրի հետ կապված խնդիր ունեն։ Կխնդրեմ ես երկու հարցին պարզաբանում տալ, շնորհակալություն։ Համեցեք պարոն Սանոսյան, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը պատասխանի։ Շնորհակալություն։ Հարցի երկրորդ մասին առադառնամ ավելի հեշտ է։ Գեղարքունիք գյուղի ջրամբարը կարևոր ջրամբար է, մեր ուշադրության կենտրոնում է, որոշակի նախորդ տարիներին էլ փոքր վերանորոգման աշխատանքներ իրականացվել են, հիմա նախագծման աշխատանքներն ավարտվել են, այս ուրբաթ օրը մրցույթը կհայտարարվի։ Հույս ունենանք շինարար կունենանք, կիրականացնենք աշխատանքը։ Ինչ վերաբերում է ջրագծին, այո, դա վարկային մեծ խոշոր ծրագիր է, որը իրականացվում է Հայաստանի բազմաթիվ քաղաքային և գյուղական բնակավայրերում, և ցավոք սրտի այս ծրագրի հետ կապված խնդիրները կայանում են Եվրոյի կուրսի տատանման հետ, և մի շարք բնակավայրերում աշխատանքները դադարեցվել են, մենք պարոն Խաչատրյանի գլխավորությամբ քննարկել ենք, կարծես հիմնական լուծումները նախանշել ենք, և հույս ունենք առաջիկայում ծրագրերը կվերսկսվեն։ Իրենց մեծ մասը, այդ թվում ձեր նշած բնակավայրում աշխատանքների մեծ մասն իրականացվել են, և որոշակի ժամանակ է պահանջվում վերսկսելուց հետո ավարտելու, հույս ունենք այս տարի կավարտենք։ Շնորհակալություն։ Համեցեք արձագանք, պարոն։ Երկու լուրն էլ համենայն դեպս բնակության համար ուրախալի էր, որովհետև Գեղարքունիքի գյուղացիք ասում էին, որ արդեն իսկ չենք հավատում այդ ջրամբարի կառուցմանը, բայց
Հաստատեն շատ լավ եղավ, իսկ ինչ վերաբերում է հարցս երկրորդ, այդ Գավառ քաղաքի միջհամայքային ճանապարհը, որը կառուցվում է պետական, բացառապես պետական միջոցներով, հստակ ժամկետ կա, երբ է ավարտվելու, որտեղ արդեն վերսկսել են բոլոր աշխատանքները, բայց այդ մասով ոնց որ աշխատանք չկա, սպասին, շնորհակալություն. Եթե ես ճիշտ հասկացա, Գավառի կենտրոնական փողոցի մասին է խոսքը, այո, ամբողջովին պետական բյուջեով իրականացված ծրագիր է, որը նաև շարունակություն ունի, մեկը դեպի Նորատուս ուղությամբ, հավանաբար միջին նորոգում կանենք մի հատվածը հիմնանորոգում, հիմա ուսումնասիրման փուլում է, և մյուսը Գավառից դեպի Գեղարքունի գյուղ գնացող համայնքները կապող ճանապարհն է, որ նույնպես սպասում ենք նախագիծը փորձակնության փուլում է։ Այսինքն մեր պլաների մեջ են իրականացնենք առիթից օգտվելով, քանի որ 20 վայրկյան կա, ես ճանապարհաշինության բարդությունը հասկանում եմ, բայց մենք 3 օր առաջ հատեցինք 1000 կիլոմետրի շեմը։ Մենք արդեն 1000 կիլոմետրի վրա այսպես գործընթաց ունենք, որը ուղղակի կառավարել է, դառնում է խնդիր, որովհետև մեր նպատակը ոչ միայն կիլոմետր ունենալն է, այլ նաև որակ ունենալն է։ Դրա համար և ձեզ, և մեր հայրենակիցներին պետք է խնդրեմ, որ նախանշված, բարձրացված հարցերը տեղին են, ընդունելի են, պրոցեսներ կա, բայց որոշակի ժամանակի ծավալների շինարար, այս պահին Հայաստանում նորմալ լապատկա ունեցող ազատ շինարար չկա, և դա պրոբլեմ է, շնորհակալություն։ Արփինե Վարդանյան, հարցս ուղղում եմ ԳԳՄՍ-ի նախարարին, Տիկին Անդրեասյան 2012 թվականից հստակ սահմանված է եղել, որ քաղաքացիական պաշտպանության աշխատանքների համար զինղեկը վարձատրվում է ուսումնաօժանդակ և սպասարկող անձնակազմի համար նախատեսված դրույքաչափով։ Մինչև 100 սովորող ունեցող միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների համար 0.3 միավոր, իսկ 100-ից ավել սովորողների համար 0.5 միավոր։ 2022 թվականի դեկտեմբերի 29-ից Հայաստանի Հանրապետության կառավարությունը նոր որոշում է ընդունել, որտեղ նշված է զինղեկին տրվող լրացուցիչ վարձավճարի չափը։ Ըստ աշխատանքային օրենսգրքի, լրացուցիչ աշխատանք կատարելու դիմաց աշխատողը պետք է վճարվի։ Ուստի հասկանալի չէ այս 5 ամիսների ընթացքում մեր զինղեկները վճարվել են, թե ոչ։ Հարցինքը պատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, խնդրեմ Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն հարցի համար, երկար տարիներ զինղեկների դպրոցում աշխատանքը կարգավորելու համար գործել է համատեղ հրաման, կրթության, գիտության այն ժամանակվա նախարարի և պաշտպանության նախարարի համատեղ հրաման, որը նաև բավականին բարդացրել է վարչարարության տեսանկյունից, ուրեմն զինղեկների թե աշխատանքի ընդունման, թե հետո նաև նրանց աշխատանքի ընթացքում, ուրեմն իրավական այդ նույն գործընթացներով կազմակերպման հարցերը։ Նախորդ տարվա դեկտեմբերի այն կարգը, որին դուք հղեցիք, կառավարության որոշումը շատ ավելի լայն կարգ է, որը վերաբերում է զորավարքային պատրաստության կարգին։ Մենք ներկայումս իրականացնում ենք ուրեմն դպրոցների ֆինանսավորման կարգից բխող նորմատիվների և գործակիցների հրամանի վերանայում, որտեղ ձեր բարձրացրած հարցերը կարգավորվելու են, ընդ որում բոլորս շատ լավ հասկանում ենք, որ այդ կարգավորումները ավելի վատթարացնող չեն լինելու, և զինղեկների ուրեմն քաղպաշտպանության գործընթացում ներգրավվածության հավելյալ աշխատանքը վճարվելու է, ինչպես որ վճարվել է։ Ավելին ձեզ ասեմ, մենք նաև մեր գործընկերների հետ քննարկել ենք այս բաղադրիչը էապես ուժեղացնելու խնդիրը, որովհետև կարծում ենք, որ քաղպաշտպանության համակարգը դպրոցներում պետք է էապես բարելավի, և այստեղ նաև մեթոդաբանության փոփոխության խնդիր կա։ Այս հարցը քննարկել ենք արտակարգ իրավիճակների նախարարության, հետո նաև ներքին գործերի նախարարության
հարաբերության մեր գործընկերների հետ եւ ունենք առաջարկների փաթեթ նաեւ գործընկերների կողմից, ինչպես ընդհանուր առմամբ բարելավել պարբերական վարժանքների, ընդհանուր առմամբ տարբեր առարկաների ուսուցման ժամանակ քաղպաշտպանության գիտելիքների փոխանցման գործընթացը եւ այստեղ իհարկե զինղեկների դերը շատ կարեւոր է եւ նրանց համապատասխան վարձատրությունն էլ բնականաբար մեր առաջնահերթությունն է։ Ասեմ ավելին, երևի թե տեղյակ եք կամավոր ատեստավորման գործընթացը, որ իրականացվում է ուսուցիչների համար, վերաբերում է նաև զինղեկներին, նախորդ տարի կազմակերպվեց նաև նրանց համար կամավոր ատեստավորման պրոցես, մենք ունեցանք բավականին ակտիվ մասնակցություն նախնական զինվորական պատրաստականության ուսուցիչների մասով եւ նրանց մի զգալի մասն էլ հաղթահարել է հաջողությամբ արդյունքները եւ այսօր արդեն բարձրացված դրույքաչափով ու հավելավճարով վարձատրություն է ստանում, բայց ինչ խոսք, ձեր բարձրացած հարցը մեր ուշադրության կենտրոնում է եւ միջև նոր ուսումնական տարին այդ հարցը կկարգավորվի։ Եկին Վարդանյան, համեցեք։ Լավ, հասկանալի է։ Խնդրում եմ մինչև այս օրենքի բաց լրացնել այս 5 ամիսների ընթացքում մեր զինղեկներին հասանելիք աշխատավարձը, լրացուցիչ աշխատավարձը տրվի, քանի որ շատ բողոքներ ունեմ կոնկրետ Սյունիքի մարզի ավագ դպրոցների զինղեկներից, որոնք աշխատավարձ չեն ստացել։ Եվ ներկայադրությամբ 2022 թվականի նոր օրենքը, որ գործում է, քանի որ 2012 թվականի փետրվարի 3-ից այս հին օրենքը դեռևս գործում է եւ իր վավերականությունը չի կորցրել։ Ճիշտ ասած, դուք ձեր խոսքում հղում եք օրենքների, ես կարծում եմ, որ երևի նկատի ունեք որոշումներ կամ նախարարի հրամաններ, կարող եք, եթե այս պահին կոնկրետ իրավական ակտերի հետ կապված հարց եք բարձրացնում եւ ժամանակը բավարար չի, պիտի խնդրեմ նաեւ գրավոր մեզ դիմեք, մենք մանրամասն կնայենք, թե ինչ իրավական ակտերի հետ կապված եք խնդիր տեսել եւ բնականաբար կքննարկենք։ Ինչ վերաբերում է Սյունիքի մարզի դպրոցներում որոշ այսպես թյուր ընկալմանը, տեղյակ եմ ես այդ հարցից եւ մենք դպրոցների տնօրենների հետ կապված այդ կոմունիկացիան արել ենք, որպեսզի հարցը կարգավորվի, կարծում եմ, որ հարցը պիտի կարգավորված լինի։ Համենայն դեպս եւս մեկ անգամ կճշտենք, որ նմանատիպ խնդիրներ չլինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լիլիթ Մինասյան հաջորդ հարցի համար։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, տեղակենք, որ գոյություն ունեն Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի կարգավորման հարաբերությունների կարգավորման ռուսական առաջարկներ, ըստ որի Արցախի կարգավիճակի քննարկումները թողնվում էր անորոշապագային կամ պահպանվում էր ստատուս քվոն։ Մեր ընդդիմությունը պարբերաբար շեշտում է, որ Հայաստանը, երբ համաձայնվել է եւ արևմտյան եւ ռուսական առաջարկներին, դրանով իսկ մերժել է ռուսական առաջարկները, քանի որ դրանք հակադրվում են իրար բովանդակային։ Խնդրեմ մի փոքր պարզաբանում մտցնեք այս հարցում եւ մի փոքր նաեւ ժամանակագրությունը շեշտեք։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախ ուզում եմ այդ հարցին կարծեմ անդրադարձնենք արևմտյան առաջարկը, ասելով ինչ նկատի ունենք, որովհետև մենք արևմուտքից առաջարկ չենք ստացել, որ չէ, դե բանակցությունը, այսինքն Ռուսաստանից այո ստացել ենք առաջարկներ, արևմուտքից մենք ոչ մի առաջարկ չենք ստացել։ Այսինքն սա շատ կարևոր արձանագրել, մենք ռուսական առաջարկները ընդունել ենք աշխատանքային, այդ թվում հրապարակային, այդ թվում 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ ունեցած հանդիպման հրապարակային հատվածում ես նրա մասին խոսել եմ, դրանից առաջ էլ, դրանից հետո էլ։ Մենք ընդունել ենք եւ այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Արևմտյան առաջարկ, որը ասում ենք, դրանք բովանդակությամբ իրար հակասում են, արևմուտքից առաջարկ չի եղել, որ բովանդակությամբ հակասի մեկը մյուսին։ Եվ Պրագայի հարթակում մենք պայմանավորվել ենք երկրների տարածքային ամբողջականության վերահաստատել ենք, այսինքն, որովհետև սկզբունքորեն դա չէր եղել, որ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Եվ այդտեղ ես ավելին հակասություն չեմ տեսնում այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ փորձարարվում
ներկայացնել։ Համեցեք տիկին ունեցել։ Շեշտվում է հենց Պրագայի ընդունված հայտարարությունը, որտեղ մենք ընդունել ենք տարածքային ամբողջականությունը, և դրան հակադրվում է ռուսական առաջարկները, որտեղ Արցախի ստատուս քվոն է պահպանվում, միմյանց հակադրելով փորձում են ապացուցել, որ մենք մերժել ենք ռուսական առաջարկները, համաձայնվելով Պրագայում հայտարարություն տալ։ Մենք ռուսական առաջարկները չենք մերժել, մենք ռուսական առաջարկները ընդունել ենք, և ելի եմ ասում, տեսեք, տարածքային ամբողջականության սկզբունք, որ ասում են, որ տարածքային ամբողջականության սկզբունքը միշտ էլ ընդունված է եղել։ Այդքան էլ, որ ասում ենք, ելի կրկնենք, մադրիդյան սկզբունքներով տարածքային ամբողջականության սկզբունքը ընդունել է Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա ասում են, բա ինքնորոշումը, ինքնորոշման պրոբլեմատիկան էլ մենք անընդհատ խոսում ենք, ասում ենք։ Եվ այդ թեմաները անընդհատ քննարկել ենք։ Գիտեք, ձեր ասացի հարցի մեջ գիտեք ինչ կա, այսպիսի մեծ աղմուկ է բարձրացվում, որտեղ դետալների մասին խոսակցություն չի գրում, սենց վերնագրային խոսակցություն է գնում, որը էլի խոսակցությունը, բայց վերնագրային խոսակցության մեջ տեքստը չի քննարկվում, չի կորում տեքստը, մանրամասները, իսկ որ ասում են, բանը, էությունը մանրամասների մեջ է, դենց վերնագրեր ենք բանարել, և նախորդ քննարկման ժամանակ, էդ էլ եմ ասում, էդ էլ ինչ-որ մի պահի, որովհետև օրինակ հարց կա, ինչու նախկինում այդ մասին բարձրաձայն չենք խոսել, որովհետև նույն ինքնորոշում չէ, այդ վերնագրի ներքո մենք 30 տարի այդ վերնագրի ներքո ապրել ենք, բայց դետալի մեջ չենք մտել, թե դետալով դա ինչ ա նշանակում, որովհետև վերնագիրը ուրիշ բան է, կարգախոսը ուրիշ բան է, տեքստը և ճանապարհային քարտեզը բոլորովին ուրիշ բաներ են։ Եվ այս առումով այդտեղ բան չեմ անում, ես որևէ հակադրություն ընդհանրապես չեմ տեսնում, գիտեք ինչ, մեծ հաշվով մենք ոչ մի նոր բան չենք ասել, այլ բան, որ մենք ամեն ինչի մասին խոսում ենք ավելի դետալացված, այս է տարբերությունը, մենք ոչ մի նոր բան չենք ասել, և ոչ մի նոր բան էլ ցավոք չենք էլ կարողացել անել, եթե նույնիսկ ուզեցել ենք, այլ բան, որ մենք ամեն ինչի մասին խոսում ենք դետալացված, մենք երբ որ ասում ենք ինքնորոշում, ասում ենք լավ եկեք հասկանանք դա դետալացված ինչ անշանա, երբ որ ասում ենք անջատում հանում փրկության, ասում ենք շատ լավ, եկեք հասկանանք դետալացված ինչ նշանակում, ու ասում են բանը Հայաստանը, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել է, այո, ճանաչել է, որտեղ եթե մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականություն չենք ճանաչում, իրանք էլ մերը չեն ճանաչում տարածքային, մեր մոտ բանը շատ իմիջայլոց էլ ես քննարկումների ժամանակ, երբ որ խոսում ենք պետություն, սահման և այլն, մեր հազարամյա պատմության ընթացքում մենք գործնականում ասածս մի քիչ չափազանցված կարանջի, բայց երբեք դեմարկացված սահման, դելիմիտացված սահման չենք ունեցել խորհրդային միությունից առաջ, նկատի ունեմ որպես անկախ պետություն։ Այս նրբությունը, բայց սրանից գիտեք ինչ հետևություններ է բխում, եւ որ ասում ենք պետությունը լինի, այ պան Նազարյանը, երբ որ ասում էր, ես էլ Աստծի պաշտպանում եմ, պետությունը լինի միշտ, այդ ինչ նշանակում, այդ նշանակում է դեմարկացված սահման, որը պաշտպանված է ոչ միայն զինված ուժ, միջազգային իրավունքով պաշտպանված է, իրավունքով պաշտպանված է, հասկանում եք, որովհետև այն ինչ որ իրավունքով պաշտպանված չի, ինքը ժամանակավոր է, այս ամբողջ խնդիրը, և էլ եմ ասում այդ աղմուկի մեջ, վայ, այ, տես, ես ինչ արեցին, ես ինչ նախադասություն արեցին, ֆունդամենտալ մոտեցում է տևյալն, Հայաստանի Հանրապետության պետականշահը պետք է դրվի առաջին տողի վրա, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, նրանց հետո կարելի է նայել մնացած, իսկ մենք ռուսական առաջարկները ընդունել ենք։ Շնորհակալություն, հարցականքային չէ, Սիսա Գաբրելյան, անում եք, Էդուարդ Աղաջանյան, համեցեք պանարդը։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ ներքին գործերի նախարար պանոն Բայ Ղազարյանին, պանոն Ղազարյան, որևէ կասկած չունենալով թե կառավարության, թե վարչապետի և թե անձամբ ձեր անկեղծության մեջ թմրանյութերի դեմ պայքարի համատեքստում,
Այնուամենայնիվ կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա։ Տեսեք, սովորաբար նմանատիպ ռեյդերի ընտրության վայրերի ընտրությունները կանգնում են մշակութապես որոշակիորեն տարբերվող հաստատությունների վրա, որոնք, եթե ձևակերպեմ հնարավորինս իրականության մոտ, տարբերվում են այն ժամանցային մշակութային մեյնստրիմից, որը գերիշխում է Հայաստանի Հանրապետությունում, և ըստ այդմ հարցը հետևյալն է. Ինչպես է ստացվում, որ հենց նմանատիպ տեղերում են այս ռեյդերը իրականացվում, հաշվի առնելով, որ ես ամբողջությամբ կիսում եմ Տիկին Կարապետյանի այն գնահատականը, որ այսօր որևէ միջին վիճակագրական խնջույք Հայաստանի Հանրապետությունում, եթե նմանատիպ ռեյդի միջով անցնի, վստահաբար նմանատիպ, եթե ոչ ավել, զանգվածների հայտ կգան, և հարցս հենց դրանում է, ինչով է պայմանավորված հենց այս մոտեցումը, և ուզում եմ նաև ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ այս տեսակի, այս տիպի հաստատությունները նրանք են, որոնք ամենամեծ տուրիստական շարժերը և հոսքերը ունեն, և կարծում եմ այս համատեքստում ևս կարևոր է հասկանալ, թե ինչու են այս տեսակի հաստատություններում այդ ռեյդերը իրականացվում, խնդրեմ պատասխանեք այս հարցին։ Հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Աղաջանյան։ Պարոն Աղաջանյան, չեմ ուզում կրկնացնեմ, իհարկե այդ դեպքի հետ կապված, գիտեք, նշեցին մի քիչ առաջ Տիկին Կարապետյանի հարցի շուրջ, որ դրանով կա ծառայական քննություն, կա նախաքննություն, քնչական կոմիտեմ, կա քրեական վարույթ, բայց ուզում եմ մի բան արձանենք, ու ամեն անգամ մենք ռեյդեր չենք անում, ինչքան գիշերային ակումբներ մենք ունենանք Երևան քաղաքում, մենք ունենք օպերատիվ տեղեկություն, ենք մենք պարտավոր ենք արձագանքենք այդ օպերատիվ տեղեկությունների, ինձ թվում է դրանով որևէ մեծ, եսիմ ինչ-որ մեծ, ես ինչ խոչընդոտ չենք հանդիսացել տվյալ տնտեսվարողին, ինձ թվում է մենք կատարենք մեր գործառույթները, կարևորը մենք ունենք այնտեղ արդյունք, պարոն Աղաջանյան, այ եթե մենք չունենայինք այնտեղ արդյունք, դա հարցի մյուս կողմն է, ու մի բան էլ կուզեմ արձանգրեմ, որ դա մենք չենք կարող, միանշանակ ուզում եմ ֆիքսենք մի բան, որ դա մենք կամայական կամ ինչ-որ ազնավորված, թիրախավորված օբյեկտներ չենք մտնում, այդ մի բանը հստակ կուզեի, օպերատիվ տեղեկություն ունենք և օպերատիվ տեղեկության հիման վրա մտնում ենք և կատարում ենք համապատասխան գործողություն, այն, իսկ այն մասը, որ դա իրավաչափ է, թե ոչ իրավաչափ է, դրանով նախաքնություն կա, կպարզվի մեր գործառույթ իրավաչափ է, թե ոչ իրավաչափ է, շնորհակալություն։ Համեցեք արձագանք, պարոն Աղաջանյան։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, ես իրավաչափության վերաբերյալ հարց չեմ բարձրացնում, ես անկեղծորեն ասած իմ հարցի նպատակներ ձեր ուշադրությունը հրավիրել այդ ընտրության գործընթացի վրա, ես վստահ եմ գրեթե, որ դուք չեք այդ որոշումը կայացնում, համապատասխան ինստանցիաներում կոնկրետ ծառայողներ կան, ովքեր որ ստանում են այդ ինֆորմացիան, ձեզ զեկուցում են, և դուք այդ որոշումը ըստ այդմ կատարում եք, կայացնում եք, ես կխնդրեմ, որպեսզի հենց այդ հարցին ավելի մեծ ուշադրություն դարձրեք, որովհետև այստեղ ես նման միտում տեսնում եմ, և դուք խոսեցիք արդյունքների մասին, ես կուզեի այնուամենայնիվ ձեր գնահատականը իմանալ, չնայած որ դեռևս ինչքանով հասկանում եմ նախաքննությունը ավարտված չէ, արդյոք դուք համարում եք արդյունքները և այն ռեսուրսները, որոնք որ դրվել են, և այն ձևը կամ միջոցները, որոնք որ օգտագործվել են այս գործունեությունը իրականացնելու ընթացքում, արդարացրել են և արդյունքները ձեզ գոհացնում են, շնորհակալություն։ Պարոն Աղաջանյան, տեսեք, այսօր իրոք դա մեծ չարիք է այսօր մեր հանրության համար, ու ես ձեզ ուզում եմ մի բան ասեմ, որ ցանկացած արդյունք ինձ համար մեծ ձեռբերում է, ինչը կապված է թմրամիջոցների ապօրինի շրջարարության հետ կապված, ցանկացած, դա կնի վարչական վարույթ այդ
այսինքն սանկցիա կլինի դրա հետ կապված, թե չլինի, բայց ինձ համար դա մեծ արդյունք է, որովհետև հազարավոր մարդկանց կյանքեր, հազարավոր այսօր հատկապես երիտասարդության մոտ գիտենք ինչ պրոբլեմներ է։ Ինձ համար դա ես իմ կարծիքով նորմալ երևույթ է, որտեղ մենք հայտնաբերենք ցանկացած չափաբաժին հայտնաբերելով։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Արթուր Խաչատրյան, հաջորդ հարցի համար եւ վերջին հարցի համար, համեցեք։ Նախ մի փոքր ռեմարկ, իմ համար իրոք շոկ է լսել ազգային ժողովում, որ միջին վիճակագրական խնջիկում թմրամիջոց են օգտագործում։ Հազարավոր ընտանիքներ, տասնյակ հազարավոր, ճիշտ է, վերջի 2-3 տարին խնջույք չեն անում, բայց ասել, որ միջին վիճակագրական խնջույքում թմրամիջոցներ են շրջանառվում, որովհետև պարոն նախարարը հայտարարեց, որ ընդեղ թմրամիջոցներ են գտել այդ ակումբում, այդ արդեն շոկ էր։ Լավ, ինչև է, պարոն Փաշինյան, ինչ որ դուք արեցիք ծառայության ծրագրի ներկայացման ժամանակ, այն վարժությունը, վարժություն լավ իմաստով, հիմա նոր արվեց, արվել էր 33 տարի առաջ օգոստոսին Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա գերագույն խորհրդում, երբ ընդունվեց Հայաստանի Հանրապետության անկախության լրջակագիրը 90 թվականի օգոստոսի 23-ին, այն ժամանակվա հայրենասիրության մոդելի հիման վրա, եւ այդ մոդելի հիման վրա ստեղծվեց երրորդ հանրապետությունը։ Եթե դուք հիմա ստեղ առաջարկում եք նոր հայրենասիրության մոդել, նոր հանրապետություն, չորրորդ հանրապետություն պայմանական ասած, դա պետք է լիներ ձեր քաղաքական ուժի նախընտրական ծրագրում, բայց նախընտրական ծրագրում Հադրութի եւ Շուշի դեօկուպացիան էր, անջատում հանուն փրկությանները այն հիմնավորմամբ, որ Արցախը Ադրբեջանում ապագա չունի, կառավարության ծրագրում Արցախի կարգավորումը 3 սկզբունքների եւ 6 լրացուցիչ տարերի հիման վրա էր, ինքնորոշման իրավունքի հիման վրա էր։ Լավ, հարցը ուրիշ բան է, հարցը ուզում եմ ուղեմ պարոն Ղազարյանին։ Ալիչում լրություն հարգելի գործ։ Այս լրության մասը հանեք, պարոն Ղազարյան։ Եթե դուք է պատասխանեք ավելա, բայց ուրեմն երկու ռեպլիկի իրավունք պետք է ունենամ։ Պարոն Ղազարյան, այսօր դատախազը ներկայացրեց իր հաղորդումը, նշվեց, որ Հայաստանի Հանրապետությունում մեծացել է թմրամոլությունը, թմրամոլության դեպքերի բացահայտումը նվազել է, ավելացել են հանցագործությունները, միջինից մինչև առանձնապես ծանր հանցագործությունները։ Այս կառավարությունը, որպես իր ձեռբերում, նշում է ոստիկանության բարեփոխումները։ Այդ բարեփոխումները որտեղ են ձախողվել, որ բարեփոխումների արդյունքում կամ ընթացքում մենք ունենք թմրամոլության աճ, մենք ունենք թմրամոլության դեպքերի կամ թմրամոլության հետ կապված հանցագործությունների բացահայտման նվազում, սրա հետ մեկտեղ ունենք նաև խաղամոլություն, բայց դա թողենք միտեղ։ Լավ, որտեղ է այդ ոստիկանական բարեփոխումների ձախողումը, կամ արդյունքի, կամ ընթացքի։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք համարջը։ Առաջինը հանցավորությանը, գիտեք, ինձ թվում է պետք է մենք արձանագրենք հետևյալը, որ այո, թմրամոլությունը, կոնկրետ թմրանյութերի ապօրինի շրջանառությունը ամբողջ աշխարհում ավելանում է, այսօր չկա գործնական մի երկիր, որ ասի, որ իմ մոտ թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը պակասում է, եթե ասում էլ ճիշտ չի ասում, որովհետև հիմա ինչն է բարդությունը և ինչի հաշվին, որովհետև նոր տեխնոլոգիաներով են վաճառում, Telegram ալիքներով են վաճառում, այն որ միջին վիճակագրության մասին եք ասում, ասում եք, որ խնջույք չեն անում, գիտեք ինչ, ինձ թվում է դուք Հայաստանի Հանրապետությանից կտրված եք, որովհետև այսօր որևէ ռեստորանում մի ռոպե հարսանիք անելու համար պետք է 6 ամիս առաջ հերթագրվել, կամ 3 ամիս առաջ, բա ով է անում այդ խնջույքները, դուք էլ եք խնջույքներ անում, ձեր կուսակցությունն էլ է խնջույքներ անում, ձեր խմբակցությունն էլ է խնջույքներ անում, լավ էլ քեֆ եք անում, ուրախանում եք,
Այսինքն այդ ինչ ասելու բանա, որ խնջույք չկան։ Մի հատ էլ ուզում եք տենց ենթատեքստով ամոթանք տաք այն մարդկանց, ովքեր ծնունդ են նշում կամ կնունք են անում կամ հարսանիք են անում։ Սա չի նշանակում, որ որևէ մեկը որևէ բան ուրանում է, բացարձակապես դրա մասին չի խոսքը։ Իսկ թմրամիջոցներ ծավալն ենքան շատ է, որ այո ակնհայտ է, որ թմրամիջոցների շրջանառությունը և օգտագործողների քանակը մեծացել է և մեծանում է։ Եվ ավելին ասեմ, որ մենք դա այնքան է մեծացել, որ մենք անվտանգության խորհրդում քննարկման առարկա ենք դարձրել և անվտանգության խորհրդի մակարդակով տրվել են հանձնարարականներ։ Եվ կարծում եմ, որ եթե մենք ճիշտ ենք տիրապետում իրավիճակին, նաև առաջիկայում ավելի արդյունավետ գործիքներ կկիրառվեն թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը կասեցնելու և դրա դեմ պայքարելու վերաբերյալ։ Ինչ վերաբերում է ծրագրային դրույթներին, նախընտրական ծրագիր և այլն, այդ ամեն ինչին այս ամբիոնից այո, ես մանրամասն անդրադարձել եմ։ Ես նաև մեր հռչակագրային դրույթներին էլ եմ անդրադարձել դեռևս անցած տարվա կամ նախանցյալ տարվա ապրիլին։ Եվ պատրաստ եմ էլի, որ չասեք դա հարց ու պատասխանի ռեժիմի քննարկում չի, պատրաստ եմ ավելի ֆունդամենտալ քննարկում մեր պետության և պետականության բովանդակության մասին։ Իսկ թվաբանությունը չի հետաքրքիր, ինձ բովանդակությունն է հետաքրքիր, երրորդ, չորրորդ, երկրորդ, առաջին։ Համեցեք արձագանք։ Պարոն Փաշտյան, ես խնդրեմ եմ խոսքերը չաղճատել, ես չեմ ասում երկրում խնջույք չի արում, ես ասեմ հազարավոր ընտանիքներ, ես ասեցի հազարավոր ընտանիքներ չեն անում, ես չեմ ասում երկրում ընդհանրապես խնջույք չի արում, եթե սխալ ենք հասկացեք կներեք։ Շատ լավ, ես ընդունում եմ, որ ամենտեղ այդ չարիքը կա, բայց ես չեմ իմանում, եթե կարող եք նշել, նշեք որևէ խորհրդան, որտեղ ասվի, որ միջին վիճակագրական խնջույքի ժամանակ թմրանյութը օգտագործում։ Մյուսը, պարոն Փաշինյան, էլի նշենք դատախազի հաշվետվությունից կամ զեկույցից հաղորդումից, ավելացվել է 100,000-ի հաշվարկով ինքնասպանությունների թիվը, ավելացել են հանցագործությունները, ավելացվել է թմրամոլությունը, ավելացվել է խաղամոլությունը, սա դժբախտ հասարակության սիմպտոմ է։ Դուք խոսք եք տալիս երջանիկ հասարակություն, բայց սա դժբախտ հասարակության սիմպտոմ է, որտև երջանիկ հասարակություններում 100,000-ի հաշվարկով ինքնասպանությունների թիվը չի աճում։ Շնորհակալություն։ Գիտեք, նախ թմրամանի խաղամոլության հետ կապված, դուք գիտեք, որ մենք կամային որոշում ենք կայացրել և ընդհանրապես բուկմեյքերական այդ խաղադրույքների գովազդը հրապարակային արգելել ենք։ Երկրորդը ինքնասպանությունների թվի հետ կապված, այո, մենք խնդրահարույց վիճակագրություն ունենք, բայց էլի ես չեմ ուզում համատություն բերել այլ երկրների հետ, բայց այդ չարիքը ամենուր գոյություն ունի։ Իհարկե շատ քիչ երկրներ կան, որտեղ նվազում կա, բայց ես ուզում եմ նաև մենք արձանագրենք տեխնոլոգիաների ազդեցությունը այդ պրոցեսների վրա։ Եվ այո, ես խոստանցել եմ և շարունակում եմ խոստանալ երջանիկ երկիր, և դա մեր քաղաքական նպատակն է, հանձնառությունն է, բայց էլի ուզում եմ ասել, որ առանց մեր աշխատանքի և առանց ինքնահայեցման դա հնարավոր չի լինելու։ Հնարավոր չի լինելու և նաև այդ նպատակը աչքի առաջ ունենալով է, որ ես այս ամբյոնից խոսում եմ հարցերի մասին, բարձրացնում եմ թեմաներ, ձևակերպում եմ մտքեր, որոնց ձևակերպումը սովորական պայմաններում չէի անի։ Դա արա պատճառներից մեկը այն է, որ ես ոչ մի րոպե չեմ մոռանում այդ նպատակի և այդ նպատակների վերաբերյալ։ Իսկ ընդհանրապես ասեմ նաև, որ հանցավորության աճը նաև ինչ-որ տեղ նաև բնակչության աճի հետ կարող է կապված լինել, տնտեսական ակտիվության աճի հետ կարող է կապված լինել, բայց ընդհանուր առմամբ դա խնդիր է, որը մենք կարծում եմ իրոք պետք է խորը քննարկենք հասկանալու համար բոլոր պատճառահետևանքային կապերը։ Իսկ ոստիկանության և ներքին գործերի նախարարության բարեփոխումները դեռ չեն ավարտվել, որպեսզի մենք արդյունքները ամփոփենք։ Այսինքն այդ բարեփոխված ոստիկանությունը դեռ լիարժեք չի գործում։ Ընդամենը պարեկային ոստիկանությունը մարզերից 60-ը գործում, չէ՞։
60-ը գործում, վերջին 4 մարզում հələ դեռ չել ներդրվել եւ դրա արդյունքների մասին հետեւություն անելը վաղ է։ Ոստիկանության բարեփոխումների փաթեթը ամբողջությամբ չել ընդունվել։ Ես կառավարության վաղվա նիստում եմ, ոնց որ մենք ունենք արդեն քրեական նոր ոստիկանության, հետո ոստիկանության գվարդիա, համայնքային ոստիկանություն, այդ բարեփոխումները դեր ընթացքի մեջ են։ Դա ասել, դեռ չսկսված ասել, որ ձախողվել է, ընդհակառակը հիմա կարող ենք ասել, որ հաջողվել է։ Եվ հույս ունեմ, որ արդյունքների ամփոփման փուլում նույնպես կարող ենք դա արձանագրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Վարդան վարչապետ, Արգելի գործընկերներ, հարց ու պատասխանը ավարտվեց, բոլորիդ լավ երեկո եմ մաղթում։